Բարևձեզ հարգելի հանդիսատեսներ, այսօր մեր բոլոր ֆորմատներից դուրս հանդիպում է։ Ներկայանամ ես Արմեն Գրիգորյանն եմ, Արթուր Այվազյան ինքը մանախ եւ Նաիրի Հոխիկյան լրագրող, մեդիա մասնագետ, ինչ որ վերաբերվում է Արթուր Այվազյանին, մանախին, գրուի աշխատող։ Ոչ։ Ոնց ճիշտ ասեմ։ Ոնց ճիշտ։ Ազատամարտիկ զինվորական։ Մանախ։ Ազատամարտիկ զինվորական, հատուկ զինվորական, սպեցնա։ Չգիտեմ։ Մանախ։ Չէ, ընդամենը զինվորական։ Կոնկրետ ֆիլմում Արթուրը ներկայացավ ես կամետա հատուկ նշանակության մտախոսա դիվերսիոն խմբի հրամանատարն եմ, ընդամենը այդքան։ Ահա։ Ինչի՞ պատճառով էլ նստեց։ Ինչի՞։ Չէ, այսօր հավաքվել։ Ունենք մի հատ ուրախ առիթ, մանախը դուրս եկավ, որ երրորդ անգամ արդեն չգիտեմ բանտից։ Եվ վերջի 3 օրում, ուրեմն մի ամիս ընտրություններից հետո, հա, հունիսի 20-ից հետո անցավ մի ամիս, եւ 3 օրվա մեջ ես համարում եմ, որ 3 շատ աղմուկալից բացահայտումներ է եղել, սկանդալային։ Մեկը հայտնի Նաիրի Հոխիկյանը եւ Լավշինի սկանդալը, մանախի ինտերվյուն վերաբերվող նույն թեմային իմիջայլոց, եւ դրան կարելի ավելացնել իրավաբան Վերմիշյանը, իրավաբան Կոչուբայևի ինտերվյուն։ Բայց ինձ հետաքրքրում են այս երկու պարոնների ինտերվյուները, որ ասում են մի բանի մասին։ Պատերազմը պլանավորված էր, պատերազմի պարտությունը պլանավորված էր, պարտությունը դավաճանված էր, հազարավոր զոհերը պլանավորված էին։ Այսօր ուզում եմ զգուշացնել, բացի բաց խոսակցություն առնելու, պարոնայք, որտեվ հերիք եղավ, բոլ եղավ, համաձայն եք։ Ես միշտ եմ բաց խոսել։ Միշտ չէ։ Եթե նկատել եք, ես այդ հարցը չեմ էլ քննարկում, որովհետև ես իմ համար դա ֆորմատը, միակ ֆորմատը իմ խոսակցությունն է, անսահմանափակ լրջությամբ եւ ալտերնատիվությամբ եւ օբյեկտիվությամբ։ Մնացածը դուք ձևակերպեք։ Օքեյ, սկսենք Նաիրից։ Նաիրի ջան, գիտես, ամենա ես մի քանի օրվա ամենաերևի հաճախ տրվող հարցը։ Ինչու այդ ատոմային ռումբը, որ դուք ունեք, դանդաղ գործողության ականը, դանդաղ գործողության ականը չի հրապարակվել հունիսի 15-ին։ Իմիջայլոց ասեմ մեկից, ես ընդունում եմ բացադրությունները, բայց եւս մի անգամ, հիմա ինչ իմաստ ուներ դա հրապարակել։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես թեպետ 3 արդեն հայտարարեցի, որ փակում եմ այս թեման Լապշինի հետ կապված, եւ հիմա էլ եմ փակում որպես այդպիսի նոր ինչ-որ բան չեմ ասում, բայց հաշվի առնելով նախ, որ իմ ընկեր Արթուրը վերադարձել է անազատությունից եւ հնարավորություն կա միասին դեմ դիմաց խոսելու, առավել եւս բազմաթիվ հարցերի մասին խոսելու, ես համաձայնեցի միասին գալ այս, չգիտեմ, դուել կասենք, խոսակցություն կասենք, զրույց կասենք եւ այլն։ Դուելը ուրիշ հարթության վրա, այ դուելը ժամանակին պետք անեք, որ ես խոսակցությունը ես հերոստատեսային դուել։ Հերոստատեսային դուելը էլի կարակ անեք Պետրոս Ղազարյանի մոտ, իմ հետ դա կապ չունի։ Մենք ընկերներ ենք, մենք ընկերական, մենք հիմա կարանք խոսենք այն ամեն ինչից, ինչը չարեցիր, անձամբ դու որպես Նաիրի Հոխիկյան, միջև ընտրությունները։ Եսի դեպ հարգելի հայրենակիցներ ասեմ, որ ընտրություններից առաջ Արթուրը բազմաթիվ անգամ ինձ խնդրում էր, ասեմ, պահանջում էր, որպեսզի այդ հանդիպումը, այդ մանրամասները սկսած ամսի 15-ից, 15-ից սկսած պահանջում էր բառացիորեն, որպեսզի ես հրապարակեմ դա, բայց երևի Արթուրը հիմա կհաստատի, որ ես ասացին, այդ մարդը Լապշինը, նախ ինձ ընկերը, մեկ, երկրորդ այդ մարդու ընտանիքի անվտանգության խնդիր կա, երկու, երրորդ ես չունեմ քաղաքական նպատակներ, ճիշտ եմ ասում, թե միանշանակ։ Ինչու հիմա եւ ինչու ոչ օրինակ նոյեմբերի 11-ին, երբ Լապշինը ինձ ուղարկեց այդ ձայնային հաղորդագրությունը, կամ ինչու ոչ հունիսի 15-ին։ Նախ ես պատերազմից դեռ ամիսներ առաջ
մեկ տարի առաջ պատերազմից ես պարբերաբար տարբեր պաշտոնյաների հետ խոսում էի այդ թեմայով, որ ընթացք տվեք այս գործին, ի վերջո այսպիսի բան է ասվել Լապշինին, ինչու դուք ուշադրություն չեք դարձնում, ես ձեզ տեղեկացնում եմ այս մասին, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, այ հիմա քանի որ արդեն ֆորմատը բաց է, ես խնդրում եմ եւ հերթական անգամ առաջարկում եմ եւ ամենակարևորը իմ տեսակին համահունչ պահանջում եմ այն պաշտոնյաների անունները հրապարակեք, ում դա ասել եք։ Այսպես ասեմ, ես այդ մասին 2019 թվականին, գիտեք, հիմա պիտի ինձնից պահանջեք անուններ։ Այո, այո։ Եթե տես լինի, ուրեմն անիմաստ ես հանդիպում, հասկանալի է։ Հավատամ, երկրի կեսը ստացվում է, որ դավաճան են, գեներալն է։ Չէ, ես համամիտ չեմ դրա հետ։ Երկրի կեսը չէ, մի 10 հոգի։ Լավ, ուրիշ բանի մասին ենք խոսում։ Մենք հիմա չենք եկել այստեղ մրցակցության։ Ես ընդամենը մի հատ բան եմ ասում։ Ընդամենը նույն բանը ռեմեյքային տեղափոխել եւ խոսալ ինֆորմացիան, ժողովրդը ամեն ինչի մասին արդեն տեղյակը, ինչը արդեն հայտնի է, բայց երբ խոսում ենք խորհրդավորության շղաչով, ոչինչ չի փոխվում։ Դուք խոսացեք անուններով, ինչպես ես եմ խոսում։ Խոսացեք անուններով, ում ինչ եք ասել եւ ինչ չի եղել, այո, թող։ Օրինակ, 2019 թվականի հոկտեմբերի վերջին Ճապոնիայում Հայաստանի Հանրապետության նախագահին ես հարց տվեցի, երբ որ մենք ներողություն եմ խնդրում, իսկ Հանրապետության նախագահը Ճապոնիայում ո՞նց հանդիպեցիք դուք եկել։ Ես լուսաբանում էի նախագահի այցը Ճապոնիա։ Այսինքն իրար հետ էի գնացել, ասենք հանդիպեցիք։ Միասին էին գնացել, պատիրակությունը։ Հետաքրքիր է, մարդկանց կհետաքրքրի դուք։ Չէ, դա թակուն բան չի, դա թակուն։ Թակունի մասին չի, ավել լավ է, եթե խոսենք, թե ժողովուրդը հասկանա։ Տեսեք, թակուն չի այդ մասին, ես օրինակ 19 թվականի հոկտեմբերի վերջին հարցազրույց երկու հատ, նույնիսկ երկու հատ բացառիկ հարցազրույց եմ արել նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Եվ երբ մի պահ մենք միասին առանձին զրուցում էինք, ուղղակի զրուցում էինք սուրճի սեղանի շուրջ, ես իրեն հարց տվեցի. վտանգված է արդյոք Արցախը։ Արդյոք մենք պատրաստվում ենք պատերազմով Արցախը հանձնել թշնամուն։ Դա ինձ հարց տվեց, ով է քեզ այդպիսի բան ասել։ Ես ասացի, որ ինձ կոնկրետ նմանատիպ տեղեկություն հասել է մի քանի ամիս առաջ, 19 թվականի ամռանը, մայիսի ամռանը չէ, գարնան վերջին, Նիկոլ Փաշինյանի, Վլադիմիր Կարապետյանի, Ալեքսանդր Լապշինի հետ ընդհանուր հանդիպման ժամանակ, եւ այդ մասին ինձ ասել է Լապշինը։ Նա ասաց, Նիկոլ Փաշինյանն է ասել այդպիսի բան։ Ես ասացի, որ այդպիսի բան Լապշինն է ինձ ասել։ Իսկ ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյանի հետ ընդհանուր խոսակցության ժամանակ եմ ես լսել այդ մասին։ Ասած, եթե Նիկոլն է ասել, Նիկոլից էլ հարցրեք, դուք եք ընտրել Նիկոլ Փաշինյանին, ես չեմ ընտրել։ Հարց տվեցի, իրականություն է դա, թե ոչ։ Նա ասաց, դուք եք ընտրել, բառացիորեն կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանին դուք եք ընտրել վարչապետ, դուք էլ իրենից ճշտ եք։ Ես ասացի, ես երբեք Նիկոլ Փաշինյանին վարչապետ չեմ ընտրել։ Մեկ, երկրորդ, ես նրանից որևէ բան ճշտելու կարիք չունեմ, որովհետև նա նրան չեմ ընդունում որպես այդպիսին։ Սա Արմեն Սարգսյանի առումով։ Եվ այդ թեմայով ես 2020 թվականի մարտի 5-ին, 4-ին, 5-ին, հստակ ամսաթիվը չեմ հիշում, բայց 4-ին կամ 5-ին, վերջին անգամ այդ թեմայով ես հարց տվեցի Նիկոլ Փաշինյանին, երբ հրավիրված էի մի միջոցառման, ազգությամբ հայ, 105 տարեկան ստամբուլահայ, Նուրհան անունով մի հայի հայկական անձնագիր տալու միջոցառման, այնտեղ եւս երբ նա մոտեցավ եւ ողջունեց, այդ թվում ինձ, ես հրավիրված էի, ես իրեն հարց տվեցի Արբանյակի մասին, ինչ է լինելու մեր Արբանյակը, նա հասկացավ ես ինչ եմ ասում, որտեղ նա գիտեր, որ ես հնարավոր պատերազմի մասին պարբերաբար խոսում եմ, որ մենք կանգնած ենք պատերազմի առաջ։ Նա ոչինչ չպատասխանեց եւ թեման շեղվեց, իհարկե նա ինձ համար չէր եկել այդտեղ, որից հետո արդեն ես էլի հանդիպումներ ունեցա, հանդիպում ունեցա, այդ մասին ես միշտ եմ խոսել, բարձր արդյունաբերական, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի հետ, բառացիորեն հարց եմ տվել, երբ է Արբանյակը ունենալու վաղը չէ մյուս օրը պատերազմ է մեզ գալու, մեր գլխին պատերազմ է գալու, ասում է մեզ Արբանյակ պետք չի, ո՞նց պետք չի։
Դավաճանությունը եկել է շատ սկզբունքային եւ եկել է շատ հին ժամանակներից, սա ծրագիր է Հայաստանի Հանրապետության դեմ։ Միգուցե դուք այն ժամանակ չեք ընկալ, ինչ է կատարվում։ Միգուցե ես երբեք ձեզ չեմ Էդ ինչ հանդիպում է, այդ Օլիմպիա եւ Այ, այ, խնդրեմ, ես ներկա չեմ։ Չէ, դա դու կարդացել ես։ Ես չեմ։ Ես դույով եմ խոսում, եկ դույով։ Այո, անմիջական պետք է խոսանք, դույով է խոսանք։ Ես Արտուրին պատմել եմ, Արտուրն էլ հիմա կրկնում է այն, ինչ որ ես։ Այո, հիմա պատմել եմ ինքը լսենք։ Չէ, բայց դա թակուն չի, առաջին անգամ չէ որ պատմում է, բայց ասեմ։ Դե հիմա առաջին անգամ ասել եմ։ 2007 չէ, 6 թվականին։ Ես դա հետո 7 թվականին, 6 թվականին։ Ես այդ ժամանակ ազատ ազգման մեջ եմ եղել որպես քաղմանդակ։ Հերթական անգամ։ Հերթական անգամ։ Հերթական անգամ։ Սիրելի հեռուստադիտողներ, ուրեմն հերթական անգամ ներկայացնեմ ամբողջ պատմությունը։ 2006 թվականին Հայաստանում կազմակերպվում էր խաղաղարարություն ընդհանուր անվան տակ, այսպես հայ-ադրբեջանական ներողություն եմ խնդրում, եւ դա միջպետական կամ համապետական ինչ որ ծրագիր է, էլ դա։ Ես ոչ թե միջպետական, պարզ է, որ պետական հատուկ ծառայությունների կողմից գուցե թույլ տվությամբ, գուցե գիտեք խնդիրը, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, դուք հասկանում եք խաղաղության ծրագիր, այն էլ թշնամական պետությունների հետ, եւ դա կազմակերպվում է ինչ որ մասնավոր հյուրանոցի նկուղում։ Շարունակեք դուք։ Ես դրա պատասխանատու եմ։ Ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, մի ընդհատեք, թողեք ես հարցերը ավարտեմ։ Խաղաղության ծրագիր թշնամական պետությունների ներկայացուցիչների հետ, որը կարող է լինել Մայրոտում, ինչպես ֆուտբոլային քաղաքականություններ, առնվազն, եմ ասում։ Եվ դա կազմակերպվում է Օլիմպիա հյուրանոցի նկուղային հարկում, որը ուղղակի սենց նկուղ չի։ Հյուրերը ընդունվում է։ Շարունակեք, Էսի իմիջը։ Չէ, բայց սա բացահայտում չէ, այնպես չէ, որ մեր ես ուրիշ բանի մասին եմ խոսում։ Ուրեմն այնտեղ էր Նիկոլ Փաշինյանը, այնտեղ էր Գյորգի Վանյան անունով Հիմա Արտուրը որ կրկնում է, այն պատմածն է կրկնում։ Բայց ես չեմ ասում, ես օպերատիվ տեղեկություն եմ ասում, ինձ շատ հետաքրքրի։ Չէ, նորություն չես ասում, էլի։ Ինքը նստած էր այդ ժամանակ։ Ես նստած էի ժամանակ։ Ո՞վ է։ Գյորգի Վանյան, որը այս ինչ էր կոչվում, եթե չեմ սխալվում, խաղաղարարության միջազգային կենտրոն, թե ինչ այդպեսի մի կազմ, պլատֆորմ, Աշոտ Բլեյան, Լուիզա, չեմ հիշում ազգանունը, մի աղջիկ ազգանունը չեմ հիշում։ Եվ ադրբեջանցի Նուրսուն ներողություն, թուրք Նուրսուն Էրել լրագրող, կին լրագրող, ադրբեջանցի Ավազ Հասանով տնտեսական լրագրող եւ ադրբեջանցի Էլմիր Միրզոյեվ ադրբեջանցի լրագրող։ Ես բառացիորեն ադրբեջանցի եւ թուրք լրագրողներին ասում եի, որ մոռացեք Արցախի մասին, դա մերն է, մեր պատմական հողն է, մենք մեր բանակով ազատագրել ենք, ուրեմն այլ կերպ ասած գնացեք գրողի ծոցը։ Եվ այդ պահի Նիկոլ Փաշինյանն ինձ ասում է՝ դու անուղեղ հայրենասեր ես։ Այդ է ուզում դսեի։ Բայց ես դա չեմ էլ թաքցրել, նորություն չեմ ասում։ Մի րոպե, էլի։ Հետո դու չես հասկանում, որ Ղարաբաղը մեզ համար գլխացավանք է։ Ինքը էլ հայրեն է ասում, հերոսեր։ Հայրեն։ 2006 թվականին։ 6 եւ 7 թվականին, 6 թվականին։ Ասում եմ, այսինքն, թե դու չես հասկանում, որ քանի որ գլխացավանք է, մենք որ Ղարաբաղը տանք, մենք դուրս կգանք դեպի Ադրբեջանով, դեպի Ռուսաստան, Կասպիսծովի շրջակա այդ տարածաշրջաններ, դուրս կգանք դեպի Նախիջևանով, դուրս կգանք դեպի Իրան, Իրանի երկաթուղային ցանցով դեպի ամբողջ արևելք, հա, Չինաստանի հավելեն, եւ Թուրքիայով դուրս կգանք դեպի արևմուտք։ Ասում եմ, քո գլուխը որ ցավում է, դու գլուխդ կտրում ես, թե գլխացավի դեղ ես խմում։ Պատասխանում է Յանիմ, ինչ ես ասում։ Ասում եմ, Յանիմ այն եմ ասում, որ երբ որ մարդու գլուխը ցավում է, գլխացավի տեղ է խմում, որ գլխացավն անցնի։ Երբ որ մենք համարում ենք, որ Արցախյան հակամարտությունը գլխացավանք է, պիտի ոչ թե գլխից ազատվենք, այլ գլխացավից, տվյալ դեպքում հակամարտությունից։ Հակամարտությունից ազատվելու համար մենք պիտի ավելի ուժեղանանք, մենք պիտի դիվանագիտական հարաբերությունները աշխարի տարբեր երկրների հետ խորացնենք, մենք պիտի թշնամուն ծնկի բերենք, դրա համար կան տարբեր եղանակներ։ Այս պահին, խոսքը 2006 թվականի մասին է, մենք ունենք բավական ուժեղ բանակ, մենք կարողանում ենք թշնամուն լավ դիմադրել,
Սա է այդ օրվա խոսակցությունը Օլիմպիա հյուրանոցի նկուղային հարկում։ Ինչ դա դանորություն չէ, սիրելի Արթուր։ Ուրեմն ասեմ, դա նորություն է հանրության համար։ Եթե նորություն չի, ես ասեմ նորություն է, որովհետև հանրությանը, երբ որ ես ստուգեցի հանրության ինֆորմացվածությունը, այո, նորություն է։ Միգուցե քեզ ժամանակին ճիշտ չեն լսել կամ ուշադիր չեն եղել, գիտեք դա ինչա։ Երբ որ մեր բանակը տեղում է, մենք մեր հողերի տերն ենք, մենք մեր տեղում ենք, ոչ թե տարածքում ենք, մենք մեր տեղում ենք։ Դե մի գուցե ասենց ուղակի լսեմ։ Ախր հիմա տես ասում եք, ես տասնյակ անգամներ այս մասին պատմում եմ, ասում եք նորություններ, հիմա ինձ ասում եք ինչու նոր ես պատմում, օրինակ բանի մասին, լապշինի հետ խոսակցության մասին։ Դա էլ է ձեր համար նորություն, բայց ես բազմիցս ասել եմ այդ մասին, բազմիցս ասել եմ։ Լապշինի մասին որտեղ ես ասել, այո։ Բոլոր տարբեր, ամենատարբեր քննարկումների ժամանակ։ Ամենատարբեր։ Դու գիտես, ես քննարկումների ժամանակ, կաներ ես որ դույով, քննարկումների ժամանակ ինչ եմ ասում, երկի չգիտես։ Հանրությունն է չգիտի։ Այսօր մենք խոսացել ենք 21-րդ դարում ամենամեծ խնդիրը ոչ թե ինֆորմացիա ունենալն է, մատուցումն է, այլ հասցնելն է։ Մատուցումը, ճիշտ մատուցում։ Հիմա նայ, եթե 18 թվականին այս ամեն ինչը իմանային այն 100 հազարները, հա, ճակերտավոր, որ դուրս էին եկել։ Եթե իմանար Արցախի բնակչությունը, երբ որ ինքը կանգնած էր ու Ստեփանակերտի հրապարակում գոռում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչ ռեակցիա կլներ։ Էլի նույն ձևի այսպես ծափարություններ կլներ, բա։ Չէ, մեկը ես իրան հավատացել եմ։ Մեկը ես, որի համար մինչեւ հիմա մեղքերս քաղում եմ։ Ես իհարկե ձեն չեմ տվել, փողոց չեմ փակի բան եւ այլն, բայց ես ներքուստ այդ մարդուն հավատացել եմ, որտեղ ես չեմ իմացել, որ ինքը իր համար Արցախը բերա, չեմ իմացել։ Դուք չեք կարդացել իր գրքերը, իր հրապարակումները։ Ոչ։ Հայկական ժամանակ։ Ես ռեմարկ եմ կարդում։ Ես մեղավոր եմ, որ չեք կարդացել։ Մեղավոր եմ, որ հայկական ժամանակ չեք կարդացել։ Բոլորը ինքնակտման բոլոր դասընթացները։ Հայկական ժամանակում այդ մարդը դեռ 2005, 6, 7-ին ջրել է։ Ուրեմն լսեք, մարդը նախ պետք է այնքան, այնքան ինքը լինի հետաքրքիր, որ իրան ուսումնասիրես։ Հիմա հաց եք տալի, չեք կարդ, բայց ինչի պետք է կարդաս, ու կարդաս։ Բա հիմա հետին ամսաթվով խոսում։ Բա հետին ամսաթվով ասենք դուք, ասում եմ ուղակի, բա հետին ամսաթվի մասին խոսքը չի կարող գնալ և չի կարող ունել վաղեմության ժամկետ, ինչը վերաբերում պետական դավաճանության, ազգային դավաճանությանը, ինչի մասին եք խոսում։ Նախ մենք դեռ հստակ չգիտենք ոչ մի բան։ Ով ասում, ես հստակ գիտեմ։ Ազգային դավաճանություն, պետական դավաճանություն։ Ուրեմն լսեք, օրենսդրական դաշտը թողեք օրենսդիրներին և օրենսդրական այդ դատարաններով ապրողներին, որ հիմա թազա 29-ա թե 28-ա դատավորներ են նշանակում։ Այդ էսթետիկ հարցերը թողեք մի կողմ։ Մտածեք, ռեալ խոսանք։ Ինչի՞ մա ոնց դատարանի։ Այո, ես պնդում եմ, որ նա պետական դավաճան է։ Մի հատ ես ուզում եմ ի պաշտպան նայերին ասել, որ մինչև նոյեմբերի 9-ը ես իհարկե չէի հավատա, որ Հայաստանի իշխանությունը եւ ռազմական ղեկավարությունը կդավաճանի երկիրը եւ բանակը, չէի հավատա, ով էլ ասեր։ Կապ չունի, մանախ ասեր Նայիրի Հոխիկյան, ասեր ով ուզում ասեր, կա ես կասել, որ դա հնարավոր չի։ Ես ճիշտն ասած հիմա էլ մանախը նախ չէր կար այն ժամանակ ասել, որովհետև մանախը պետական դավաճանության մասին իմացել ամսի 10-ին, ճարտարում մատել վարելու ընթացքում եւ գիշերը ամսի 9-ի գիշերը 2023, երբ որ մանախը խնդրել է նոյեմբերի 10-ի մասին, հա, նոյեմբերի 9-ի գիշերը 2023 րոպեին ես կոնկրետ ռադիո կապով հրետանային միջոցի քաղաքային աջակցություն եմ ուզել, քաղաքային աջակցություն չեղա, ասեն մանա խումբը վերադարձրա զինադադարը։ Կաներես էլ Արթուր ջան, մի հատ հարց տամ, դու չկան գիտեմ, շատ ես դու ամբողջ պատերազմը ծերից ծեր եղել ես, այո ջան, դու էլ։ Ես բայց առաջնագծում չեմ եղել, ես տիկունքային ապահովման մեջ եմ եղել։
դուք պատերազմի ժամանակ, որը որ ես չեմ հոգնի կրկնել այդ բառերը, որը որ ռուս էքսպերտներից մեկը ասեց ռազմական. Это была странная война. Դուք չեք զգում ընթացքում, որ սա ինչ-որ տարօրինակ պատերազմ է? Ոչ, ասեմ ինչի համար, որովհետև այս պատերազմը ռազմագիտության կանոններին, բոլոր կանոններին հակառակ է. Պատերազմից հետո ասեմ ձեզ, ասեմ ներողություն եմ խնդրում. Երբ որ դու տեղեկացված ես, որ պատերազմի առաջի 4.5 ժամ կամ 5 ժամ հետո, առնվազն պաշտոնական հաղորդագրությամբ, դու արդեն իսկ չունես հակոթային պաշտպանություն. Երբ որ ասեմ ինչ եմ ասում, միած այս պահը միած ֆիքսեք, հիմա ասեմ ինչ եմ ասում. Պատերազմից հետո, երբ որ ես վերադարձա, երբ որ ես հանդիպեցի շատ միջազգային փորձագետներ, ռազմական փորձագետներ, մենք հանդիպումներ ունեցանք, իրենք ասացին, մեր բանակ եթե չունենալ հակաօթային պաշտպանություն, երբեք չէ կլվի։ Այն ժամանակ, երբ որ խոցված է մեր հակաօթային պաշտպանության բոլոր միջոցները, այսինքն գիտեք ինչ է դուրս գալու, մենք պետք է թողենք և գանք տուն, որովհետև չունենք հակաօթային պաշտպանություն։ Հասկանեք միտքը։ Մենք դրան չգնացինք, նենց էլ չէ, որ մենք երազում էինք մեռնելու մասին։ Հիմա դուք հիմա ֆորմատ եք հարցնում, որի պատասխանը ես չունեմ։ Ես ձեզ կարամ մի պատասխան տամ։ Ասո կամոք, այո, նայք ես ուրիշ պատասխան չունեմ, գիտական։ Ոնց կարող էր հայ զինվորը սովորական ինքնաձիգով և նռնակով 44 հատ պատերազմել 8 պետության… Խառնեց պլանները հայ զինվորը ուղղակի։ Ասեմ ձեզ, ոչ թե հայ զինվորը, այն նախախնամությունը, որ հայ զինվորը ստեղծել է, հայազգ է ստեղծել, ինքնություն է ստեղծել, գեն է ստեղծել, հայի գեն։ Ոչ ոք չի սպասում, որ հայ զինվորը այդպես պիտի կարողանա։ Գիտական առումով ես ձեզ ասում եմ, ես ձեզ գիտեք ինչ եմ ասում, շատ բաներ կա, ես հիմա չեմ կարող եթերով խոսալ, որովհետև այնքան տեղեկատվություն կա, որ… Չէ, բայց մենք այսօր պայմանավորվել ենք բաց ենք խոսում, որը չի վերաբերելի պետական և ռազմական և ծառայական գաղտնիքներին։ Չէ, դրան չէ։ Ասեմ ուրիշ բան, փորձագետն է, ես ձեզ ասում եմ պատասխանատվությամբ, այս պատերազմը 44 օրյա ես չեմ համարում պատերազմ, ես համարում 44 օրյա գոյամարդ, ասեմ ձեզ, և սա մտնելու է համաշխարհային ռազմագիտության դասընթացների մեջ, երբ որ զինվորը չունենալով հակաօթային պաշտպանություն, հակահետևակային, հակատանկային որևէ պայքարի միջոց չունենալով անգամ ականապատ դաշտ, 44 օր պայքարել է ուղղակի հարձակման դեպքում, այն էլ ում, նայեք, 8 պետությունից ուղարկված, ամենաժամանակակից զինատեսակներով զինված, բազմաքանակ և, նայեք, ես նոր տերմին եմ ներմուծել, բազմազգ թշնամական զորքերի դեմ, որևէ մեկը չի, ասեմ ձեզ, ես ձեզ հիմա ասեմ, որևէ մեկին լսել եք միջև իմ ես խոսակցությունը, որ տերմինալոգիա օգտագործի բազմազգ, ոչ մեկ չի խոսում սա մասին, ես ձեզ ասեմ, սա էլ է քաղաքական նպատակահարմարություն, ինչու չեն խոսում բազմազգ թշնամական… Ադրբեջանցիները խոսում են… Ներողություն… Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունները և հասարակական կազմակերպությունները, որոնք իբրև թե մարդու իրավունքների պաշտպանությամբ և Հայաստանի Հանրապետության հասարակական հարցերով են զբաղված, որևէ մեկը չի խոսում դրա մասին, արեք խոսանք ռեալ, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դեմ պատերազմի են նետվել բազմազգ և բազմահազարանոց թշնամական… Ներողություն, ես խոսում եմ ադրբեջանական զորքերի, թուրքական զորքերի, ահաբեկիշների Սիրիայի… Ուրեմն լսեք, դուք խոսում եք… Ուրեմն լսեք, ներողություն եմ խնդրում, դուք մոռանում եք Պակիստան, դուք մոռանում եք Ուկրաինա… Ուկրաինայի զինվորները… Ուրեմն լսեք… Ես փաստեր չունեմ, ես միայն փաստեր ունեմ։ Ես ասեմ ձեզ, երբ դուք խոսում եք վասկանների մասին, վասկանները եկել են տարբեր ճանապարներով, այո, Ուկրաինայի պետությունը տրամադրել է զենք զինամթերք, և որևէ մեկը չի կարող հերքել, որ Ուկրաինայի տարածքը Ուկրաինայի անձնագրով եկել են վասկաններ, և ձեզ ամենահետաքրքիրը ասեմ, Ուկրաինայի վասկաններ, այո, Ուկրաինայի և, այո, որովհետև մարդիկ վճարել են, Ուկրաինացի վածկաններ եմ կրվել մեր դեմ… Արտուրին հիմա էլ ուկրաինացիներն են կալանավորել… Դու, Արտուր ջան, դու տեսել ես… Ուրեմ լսեք, ես ինչ-որ տեսել եմ, նույնիսկ չեմ էլ փորձել տենալ, այդ ամեն ինչ փաստարկված կա, ես բերել եմ այն ինչը, որ կա, Ուկրաինայից, ինչպես նաև…
ինչպես նայում ուշադի լսեք, շատ կարևոր ձեզ հիմա բան եմ ասում, վածկաները, որ դուք ասում եք, վածկաները դա բազմազգ կոնգլոմերատ է, որը վճարվելու դիմաց գալիս է կռվում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Այդ բազմազգ կոնգլոմերատի մեջ կան, դուք ներկայացում եք մուսուլմաններ, ես ձեզ ասում եմ ոչ միայն մուսուլմաններ, դրանց մեջ եղել են նաև սլավոնական ազգի ներկայացուցիչներ, ովքեր փողի դիմաց կռվել են մեր դիմաց, մեր դեմ։ Այո, Ուկրաինայի Հանրապետությունը մեր դիմաց բերել է ոչ միայն զենք զինամթերք, այլև իրանց անձնագրերով Ադրբեջանի Հանրապետություն իջել են և մեր դեմ կռվել են Ուկրաինայի ժամանած վածկաններ։ Բացի դա, լավելով են եղել։ Բացի դա, ես ձեզ հիմա ներկայացնում եմ, բացի դա, շատ ուշադիր կարևոր ձեզ բան եմ ասում, Սիրիայի վածկաններ եք ասում։ Գիտեք, այդ վածկանների մեջ քանի ազգություններ են ներառված արաբական աշխարհից առնվազն։ Դե արաբ են բոլորը։ Բոլորը արաբ չեն։ Սիրիան էլ է արաբական պետություն, բայց ոչ մի սիրիացի մեր դեմ չի կրվել։ Կրվել են այն սիրիացի վածկանները, որոնք կրվում են այսօր Բաշար Ալ-Ասադի դեմ։ Թուրքմեններ, թուրքոմաններ, իսկ որևէ մեկը խոսում է արդյոք Հապկի անդամ հանդիսացող Ղազախստանի Հանրապետությունից 27,326 հոգի հատուկ նշանակության ջոկատ, որի չելա Նախիջևան, որևէ մեկը խոսում է դրա մասին։ Փաստ։ Այո, ինչ եք ուզում։ Ես փաստ տվեք, ես խոսեմ։ Լսեք, դուք լրագրող եք, իմ հետ այնպես մի խոսացեք։ Բայց ես լրագրողի տեսանկյունից եմ խոսում։ Տեսանկյունով խոսացեք եւ Հանրապետության ղեկավարությունը ռազմաքաղաքական հարցերեք։ Մեկ ամիս առաջ, պատերազմից առաջ, երբ որ Նախիջևանում իրականացվում էին հարցակողական բնույթի մեծամասշտաբ զորավարժություններ, Ղազախստանի Հանրապետությունը քանի հազար սպեցնազը իջացրել Նախիջևանի բազը։ Այդ հարցը տվեք Արշակ Կարապետյանին, ով այս երեք կոնֆլիկտը ինչ-որ ունեցել Արտակ Դավթյանի հետ, դա իրանց սերական կողմնաշման խնդիրն է, որովհետև ինքը եղել է ռազմական գլխավոր հետախուզության վարչության պետը և հեռացվել է պաշտոնից մի բանի համար՝ 500,000 ԱՄՆ դոլարի զենքի գնման չարաշահման համար։ Սա Սարգսյանի հրամանն է, ձեզ պեշքեշ, մտեք նայեք։ Լավ, հիմա նայեք ինչ պատկեր է ստացվում։ Մի կողմից մեր բանակը եւ Արցախը դավաճանել են մեր իշխանությունները, ճիշտ եմ հասկանում, թե չէ, ըստ ձեր ելույթների։ Ուրեմն բանակը դավաճանվել է։ Դավաճանվել է։ Բանակը երբեք չի կարող դավաճանել։ Բանակը պայքարել է։ Դավաճանվել է, ես ասում։ Արտահայտում արտահայտությունը ուղղակի։ Հա, վն լավ չասեցի։ Դավաճանվել է։ Ոքի ամբողջ իրավիճակը։ Լավ, մի հատ է ասեմ։ Մեր բանակին դավաճանել են քաղաքական եւ ռազմական իշխանությունները։ Դա կոչվում է նոր տերմինոլոգիա՝ ռազմաքաղաքական իշխանություն։ Ռազմաքաղաքական իշխանություն։ Այո, ես պնդում եմ դա։ Այո, մեր բանակի դիմաց եղել են 8 պետությունների ուժեր։ Այո։ 44 օր մեկ ո՞նց եք պայքարել։ Եթե քարցնեմ ինձ, դուք ասում եք։ Բայց դուք եք եղել դրա մասին։ Ասում եմ, ասող ճանապարհներ անկնել է։ Այո։ Լսում եք պատասխանը։ Չէ, էլ է աստուն խառնիկ մեր գործերը։ Ես հիմա, որովհետև գիտական բան դու չես կարա բերես, երբ որ քեզի օդը դբացա, բայրակտարը խփում ես, դու ոչնչացում ես թշնամուտ։ Դե հիմա գենետիկական փորձակնություն անցկացնենք, ո՞նց ենք դա արել, այո, արել ենք։ Փաստը մնում է։ Մի րոպե, դեզերտիրներ ունեցել ենք։ Այո։ Կամանդիրներ, որոնք որ թող երեխեքին փախել են, ունեցել ենք։ Դավաճանություն ունեցել են։ Դրանք այնքան քիչ էին, դրանք այդպես համատարած չէին։ 10,000 սարկեցին այդպես փուչի։ Ուզում եմ ֆրասնեմ, փաստը մնում է փաստ 44-ով տվել է, փաստ։ Փաստը մնում է փաստ 44-ով ընթացքում 44-րդ օրը ներս չի ստացվել, որ զորքը ասենց հետ է քաշվել, ասենց վակում է ստեղծվել, փաշողներն էլ չգիտեն ինչ անել, կապիտուլյացիոն ծրագիր ստորագրեց։ Փաստը մնում է փաստ, որ միջև վերջի օրը առնվազն իմ ստորաբաժանումը եւ մենք գտնվել ենք ճարտարում մարտական դիրքում, մարտ ենք վարել։ Փաստը մնում է փաստ։ Ես մի ուղղությամբ վրա հենց հիմա կանամ հաստատ ասեմ։ Օկեյ, ես մի հատ հարցնամ, եթե չստորագրեր փաշողին, ադրբեջանցիները կարային Ստեփանակերտը վերցնել։ Իսկ դուք ո՞նց եք մտածում, եթե նա չստորագրեր, եթե իսկ դուք լավ, մի հատ հասարակ հարցնամ, հասարակ հաս, առաջին հայացքից հասարակ։ Որևէ մի պետություն, ով գնում է հարցակման, իսկ դուք, եթե դուք տիրապետեք ռազմական տակտիկային, դուք կհասկանաք, հարցակվող կողմը միշտ ամենաշատ կորուստներն ունենում։
Ես հիմա վերդուցելով պատերազմի ընթացքը համոզված եմ եւ դա հիմնավոր համոզվածությունն է, որ նրանք առնվազն սենց կանխատեսել են 3-4 օր։ Կարոլիա մաքսիմումնա Բլիցկրիգ օբշն։ Հա, բլիցկրիգ, մի բան կանեին։ 4-7 օր։ Վերդուցելով Քարովյայի իրանց սխալները։ Չեն պատկերացնում սպեսնազը կարա մտնի, Հայաստանի սպեսնազը մտնի Թալիշ ու իրանք վերընգնեն տեղները։ Բլիցկրիգ։ 44 օր։ Այդքան դասալքության պայմաններում, այդքան նահանջի պայմաններում, այդքան դավաճանության պայմաններում, ճպը, այս ամեն ինչը սենց վերագրեն, 44 օր հայ զինվորը կրվավ։ Ոնց կրվավ, ինչ արեց, ոնց արեց, արեց։ Դուք ոնց եք պատկերացնում, եթե թշնամին կարողանար 44 օրվա ընթացքում վերցնել ճարտարը, վերցնել մյուս տեղերը, որ ասկերանը, մյուսը, որ միջի մա չի կարացե վերցնի, փաստը մնում է փաստ, ունեն տեղեր, որ չի կարացե վերցնի։ Հա, լիքը, իրենք ոչ քարվաճանն են վերցրել, ամբողջ հյուսիսն ու կենտրոնը չեն կարացե վերցնի։ Այո, դեմ ձեզ ասում, դուք ոնց եք պատկերացնում։ Այսօր մենք ունենանք այն ինչ ունենք։ Դժվար է այսքան տեղ է վերցրել իրականում։ Մնացած օրերը, հա։ Մի հատ ուրիշ բան եմ ասում։ Կարող է արդյոք վերցնելու հնարավորություն ունենալ չվերցնել։ Արեք մի հատ բաց խոսեմ։ Կարա։ Կարա։ Բախի մա ճատարը 2014 թվականից հայտարարված է քաղաք։ Գիտեք դրա մասին։ 4 գյուղերի միացում։ Քաղաքանա։ Այո։ Ճարտարը այսօր ով է, հայերն են թե իրանք են։ Մարտունին կվերցնեին։ Մարտունը եւ ճարտարի ճակատամարտի մասին ես առանձին ֆիլմ։ Ասկերանը կվերցնեին։ Ասում են, որ այդտեղ դու ես մեծ նշանակություն ունեցել, որ չվերցնեն։ Ասում են։ Ես անգամ թող չունեմ, որ պատերազմին մասնակցել եմ, ասում են, լավ են անում։ Չէ, բայց ճարտարցիները քեզ։ Այո, ես միչեւ որս թող չունեմ, որ պատերազմին մասնակցել եմ եւ իմ ստորաբաժանը, միչեւ որս։ Արդուր կներես, ճարտարցիները ասում են, դու ճարտարում եղած ժամանակ քեզ հրահանգվել է, որպեսի նահանջես ճարտարը հանձնես, բայց դու հրաժարվել ես, դա իրականություն է։ Այո, երկու անգամ։ Ով է այդ հրահանգը տվել։ Մազգային անվտանգության ծառայություն, Արցախի հանրապետություն։ Ինչու՞։ Ինձ եք հարցնում։ Ես չգիտեմ, ես դուք Արցախում եղել եք, ինձ հարցնեիք։ Ես ԱԱՀ-ի հետ Արցախի ԱԱՀ-ը։ Միրոպե, Արցախի ԱԱՀ-ը։ Այո։ Հրամանը տալիս։ Հրամանին չէին կարող տալ, որտեղ արդեն ես ոչ մեկի չէի ընդհակում, ես հասկանում եմ արդեն ինչը։ Այո, երկու անգամ ինձ առաջ։ Ինչ էի հասկանում։ Ես հասկանում եմ արդեն, որովհետև երբ որ 64 հոկով։ Ես հասկանում եմ արդեն մի բանը ինչ, երբ որ արդեն հրետան։ Դա երբ էր։ Արդեն ձեզի ասեմ, արդեն նոյեմբերի 1-ին, երբ որ ես ճարտարի դպրոցի հատվածից տարհանումը այդ կազմակերպեց ամբողջ հարդութի ուրեմն գնդային, պարկավոր ռազմետկայի կոչում գնդային հետախորության վաշտաշրջափակման մեջ է, Ջիվան Աբրահամյանը այդ ժամանակ Էշմիածինի ինքն էր, իր կամավորականներն էին, Ջիվան Աբրահամյանի հետ այդ ժամանակ մենք իրար հետ մտանք այդ տարածք, ինքը վիրավորվեց, մյուսները վիրավորվեց, մի խոսքով 2.5 ժամ մարտվարելուց հետո Ջիվանի ես տարհանեցի արդեն տարհանում էի վիրավորներին, 2.5 ժամ մարտվարելուց հետո ես խնդիրը կատարեցի բոլորին տարհանեցի շրջափակումից, նոյեմբերի 5-ին ռազմական հետախության տոնորի ես կապտնվեցի Կամանջի դիվիզիա Կամզի Վարուստամյան կարենի հետ, ասացի այսօր ռազմական հետախության տոնի օրնա, Թուրքնդեն նստած այս մտմն դիվացիա ինձ ցույց տվին, ասի դա դու գիտակ, բայց ես մտա։ Ես մտա հենց նոյեմբերի 5-ին, այդ նույն դիրքը մտայելի դիվերսիա կատարեցի ռազմական հետախության տոնի կապակցությամբ։ Այո, հենց այդ նույն դիրքը։ Այսօր հիմա այդ դպրոցը իմ տեղեկություններով հայկական դիրքն է այսօր պահում, ճարտարի հատվածից իմ տեղեկություններով 400 հեկտար հանձնել են էլի Թուրքին, դեմ էլ դիմաց մարդուն 2-ն է, մենք պահել ենք ինչ կարա, մենք չենք պատկերացել երբևէ։ Նայեք ինչ են ասում, ասում է, եթե Շուշին չտանք 35,000 զինվոր կզոհվեր, աբսուրդ է դա։ Սկզբում 25 էին ասում, լսեք, խնդրում չէ, 30։ Եթե որևէ զինվորական, կամավորական, ժամկետային պայմանագրային, սպա կլինի թե կլինի ուղղակի շարքային զինվորական, կասի, որ ինքը մտել է սեպտեմբերի 27-ից մեկնելա ճակատ, կամ հրամանով, կամ ինքնական, կամ կամավորական, չգիտեմ, ու մեկը եթե կասի, որ ինքը մտածում էր հետ գալու մասին, ինքը առաջի պետական դավաճան, ինքը ստախոս է, որևէ մեկը չգիտեր ինչ է լինել։ Նման պատերազմ ոչ մեկ չէ պատկերել, անգամ ես։ Արթուր, ես մեր ֆիլմի Շուշի
անկման ճանապարհը ֆիլմը ներողություն եմ խնդրում 35000 զինվոր եթե իրականում լիներ Ստեփանում Շուշիում Շուշիում չեն ասում ընդհանուր Արցախի հարավում կլսեք 100 հոգի ավել ունենայի ճարտարում մարդուն 2-ը մեր։ Չէ, չէ, այդ 35000 որ ասում են, քիչի մասին չեն խոսում։ Արտուր, չէ, հանուն անկախ հանուն արդարության պիտի ասենք, չեն ասում Շուշիում 35000 զինվոր կա։ Ասում են, Արցախի հարավում ինչքանը այդ ոստիկաններ ինչ են Շուշիում զովել ակումբում։ Լավ, հիմա ուրիշ հարցի պատասխան։ Ներողություն եմ խնդրում, պատերազմն վարվում, կոնկրետ մարտական խնդիր ադրված։ Հայաստանի հանրապետությունից բերված է ոստիկանական մարտական ուժեր զինված մարտական զենքով։ Ո՞վ է տեսել նման բան։ Հարցակում է տեղի ունենում Շուշիի վրա ոստիկանական զինված ուժերը տանում են ինչ-որ ակումբում նստաստում են։ Ո՞վ է տես բան տեսել։ Ցանկացած ձող մտա մի անգամ միս մարտական խնդիր ադրվում մարտական խնդրի կատարման աջակցություն զինված ուժերի կենթանի ուժի աջակցություն։ Լսեք, դուք հիմա չեք հասկանում ինչի մասին եմ խոսում։ Ես հարցնում եմ ինչու։ Այո, հիմա լսեք։ Այ հիմա որ դուք ինձ լսեք, մեզ լսող ցանկացած ռազմական փորձագետ կհասկանա ինչի մասին եմ խոսում։ Բերել ես կենթանի ուժի աջակցության։ Հողոթից չես բերել ոստիկանության ուժեր։ Այսինքն խնդիրը կա, որ դու ոստիկանությանը հանել ես իր հիմնական ծառայությունից։ Ոստիկանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կատարման իր լիազորությունները դադարացել ես փաստացի։ Բերել ես, հացել ես Արցախ Շուշին պաշտպանելու, չէ՞։ Ինչ ես բերել մցել ակումբ։ Այն ժամանակ, երբ որ մատերը ընթացել, մցնեք մի անգամից մարտական խնդիրների կատարման կտեն այդ թուրքը կկարանա մտնել Շուշի, թե չեն կարանա։ Բերել մարդկանց, լցրել եք ակումբի մեջ, նավոտկեն եք տվել եք փշրել շենքի մեջ մարդկանց կոտորեցին, ինչի՞ համար։ Ես ի դեպ ներողություն ասեմ, որ Շուշիում մեր ջոկատի վրա եւս հարցակում եղել է։ Մենք երթիկունքային ապահովման հարցով էինք զբաղվում եւ կոնկրետ առաջադրանք էին կատարում, չասեմ, ինչ էին դատարկում, ինչ էին բարձում եւ այլն։ Թշնամու ԱԹՍ-ն անընդհատ պատտվում էր մեր գլխավերևում, չէինք տեսնում իհարկե։ Մոտ կես ժամ այդ ԱԹՍ-ի ձայնը մենք լսում էինք եւ ամենակարևոր պահին հանկարծ մենք այդ պահեստում լսում ենք, որ արդեն ընկնում է ԱԹՍ-ն։ Մեր ջոկատի ավելի փորձառու իդեպ հետախույզ եւս հայ գոռում է բիգոն բիգոն բիգոն, մենք բոլորս ամեն մեկը միտեղ մտնում ենք եւ շնորհիվ մեր հակաօդային պաշտպանության զորքերի տղաների կարողանում են ոչ թե վնասազերծել թշնամու ԱԹՍ-ն, որը մեր պահեստի վրա պիտի ընկներ եւ բոլորիս ոչնչացներ, ուղղակի կրակում են հավանաբար, դա արդեն Արթուրը կասի, կամ ուղությունն է շեղում, կամ վնասում է, կամ ձայնային այդ ալիքից է, ինչ է լինում ԱԹՍ-ն, այսպես սա տանիկն է մեր պահեստի, որտեղ մենք էինք եւ որ բոլորը զոհ պիտի դառնայինք։ Այսպես իջնում է ԱԹՍ-ն եւ ընկնում է պահեստից մի քանի մետր այն կողմ։ Այսինքն մենք հենց Շուշիում հարցակման ենթարկվել ենք։ Դա աննորմալ չի, երբ որ գործումը պետական մակարդակի դավաճանություն։ Ես նորից եմ հարցում։ Ոստիկանը ընդունվում աշխատանքի։ Նայեք, շատ կարևոր օրինակ եմ բերում։ Ոստիկանը Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասին օրենքի համաձայն ունի ուրիշ խնդիրներ։ Նաև, այո, օրենքի ուժով ինքը պաշտպանման ներգրավումը նաև Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության արտաքին ագրեսիայի դեպքում։ Դու ոստիկանին կդրես գործից, լիազորությունը դարձնա, բերել հասել է Շուշի։ Ինչ ես տալ այդ ակումբ։ Նրանք, որովհետև այդ ժամանակ որ դու բերում էիր, արդեն պետք է մցնել միանգամից մարտական խնդրի կատարման։ Բերի կոտորիկ այդքան կենթանի ուժը։ Ուրիշ հարց։ Կենթանի ուժը ովքեր գտնվել են Շուշիում։ Առնվազն 4 ավտոբուս իջացել են, վերել են Բաղրամյան փողոց, Շուշիին պաշտպանող կամավորականներից 4 ավտոբուս ես փաստել ունեմ։ Այդ ամսի քանիսի։ Շուշիի գրավումից 2 օր առաջ իջացել են, վերել են Բաղրամյան փողոց, որովհետև վարչապետի դա չեն պաշտպանել։ Ամսի 7-ին։ Ներողություն, Շուշիի պաշտպանող, Շուշիի մեկնած պաշտպանության կամավորականներից 4 ավտոբուս իջացել են, վերել են 4 ավտոբուս 2 հոգի։ Դե հիմա կարո sense խսկացել են ես ինչի՞ մենք կանտրոլ։ Մի քանի 100 հոգի, լավ։ Դե մի հոգին էլ ընդ է նշանակում։ Էդ այն դեպքում, երբ օրինակ ֆիլմը նկարելիս ինձ ասում էին, որ Քարինտակում 300 հոգանոց
մոբիլիզացիոն ռեսուրս կար եւ որին հանեցին Խարինտակից եւ թուրքը մտավ։ Ինչի հանեցին։ Գյուղացին քո նկարանած գյուղացին ասեց, որոնք դիմակայում են, հանեցին, բերեցին զինված ուժերը դրեցին, հետո զինված ուժերին նա անշտվեցին եւ մնաց դիրքը անպաշտպան։ Մի ոպե, ես ճիշտ եմ հասկանում, ուրեմն կամավորականները պաշտպանում են Խարինտակը, որտեղ էս պատմությունը էս արդեն 4-րդ անգամն եմ լսում։ Կամավորականներին, քանի որ կամավորականները մանախի պես բեսպրեդզել են, չէ, կարան ասեն ուշումիցի նաֆի, չէ մելում ստից։ Իրանց հանում են, դնում են զորք, զորքին հրաման են տալիս նահանջ է, ինքն է նահանջում է, Խարինտակը ու ալիա հանձնում են դուրքին։ Ես ճիշտ եմ հասկացել, ինչ է կատարվում։ Պենցա էղե կոնկրետ Շուշիի դեպքում։ Իմ ֆիլմը Խարինտակի դեպքում։ Խարինտակի դեպքում։ Միայն Խարինտակը չէ, թաղավարտը։ Իմ ֆիլմը, երբ ես նկարում էի Շուշիի անկման ճանապարհը, սկսեցի Հադրութից, հետո դեպի մեծ թաղերից, Ազոխից, որ թշնամին եկավ, այդպես հասավ Շուշի։ Այդ ամբողջ ճանապարհը փորձեց դեպի Ճարտար։ Մանախը արգելեց։ Փորձեց դեպի Կարմիր շուկա, ջարդ ստացավ։ Փորձեց թաղավարտի հետևի բլուրներով, լեռների վրայով, որը ես անձամբ այնտեղ եղել եմ, եւ փաստացի, եթե հավատանք ականատեսներին, դեպքերի մասնակիցներին, պատերազմի մասնակիցներին, մարդիկ, որոնք այդ պահին այնտեղ են եղել, ես այնտեղ չեմ եղել այդ պահին։ Իրենք ասում են, որ մենք կռիվ էինք տալիս, մեզ նահանջ էին տալիս։ Մենք պահում էինք այդ դիրքերը։ Դե օրինակ Արթուրը Հովսեփյան, իմ ֆիլմի Պահեստազորի գնդապետ, որը այդ պահին եղել է այնտեղ, պաշտպանել է Կարմիր շուկայի, Ճարտարի, թաղավարտի հատվածները, ասում է, մեզ հրահանգ եկավ բանակից։ Մենք որպես մոբիլիզացիոն ռեսուրս։ Իմ ֆիլմում կա, ես նորություն չեմ ասում։ Մենք պիտի նահանջենք, տեղ մեր տեղը պիտի նստի, կանոնականը։ Ճիշտ եմ հասկանում։ Սա լսեք, ունեմ ասեմ, թեթև sense ձև, թեթև բացնեմ։ Ուրեմն նահանջը դա նույնպես ռազմական գործողության տեսակ է։ Մարտավարական, տակտիկական տեսակ։ Տակտիկական։ Այո, տակտիկական։ Տակտիկական, հա։ Այստեղ Արտուն Հովանեսյանը լիշակ դրան է կլենտին առանձին կանադանանք։ Ուրեմն լսեք։ Որևէ պատերազմական գործողության ժամանակ համաշխարհի ռազմագիտության պատմության մեջ չեք լսի դուք նման բան, որ մարդուն մի անգամից տան 43 կամ 60 կիլոմետր նահանջի հրաման։ Դա աբսուրդ է։ Նոպետում են տվել։ Ուրեմն ասեմ, 60 կիլոմետր նահանջ տվելա, ձեզ ասեմ, առաջինը որտեղ տվելա։ Ես Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի երկրորդ ջոկատը, որը գտնվում է Հորադիսում, Հորադիսի 12-րդ զաստավում, որտեղ հավաքված են եղել ամբողջ զորքերը, տրվել է 60 կիլոմետր նահանջ։ Միանգամից 60 կիլոմետր նահանջ, պատկերացնում եք։ Չէ, Հորադիսից 60 կիլոմետր զորքի նահանջ է տրվել։ Զորքը չի իմանա ինչ անի։ Զորքը թողել է ճանապարհին սև նետը, այդ մյուս ինատեսակներն են։ Սենց իրար հավաքելով ողոլ դեկարացել ամնա, կեսը գնացին գնել թուրքերի դիրքերի մեջ, որտեղ հայկական ֆորմեքով էին նստում, հայկական ձենով կանչում էին, այդ գերեվանումները իրականացում։ Այս բարդակի համար պատասխանատուի է Գերագույն գլխավոր կապիտուլյանտը։ Հաթ-հաթ, ինչ մի մասին ասեմ։ Իրոպե, Նիկոլ Փաշինյանը անձամբ է հրամանը։ Ուրեմն լսեք, Նիկոլ Փաշինյանը բոլոր հրամանները հաստատել է։ Հրամանները մատուցվելա կամ հրամանների ինքնը ասել ոնց անեն, որովհետև բանակի հրամանը ո՞վ է ձևակերպում։ Ձևակերպումը գլխավոր շտաբը պատերազմի ժամանակ։ Եվ ո՞վ է գլխավոր շտաբի պետը։ Օնի Գասպարյանը։ Հա, ասի ճշտեմ, էլի։ Մնացած ասեմ։ Հա։ Տիրան Խաչատյանը ազգային հերոս, գեներալ Մեսսը։ Ուրեմն մյուս ասեմ, Փիլոյանը հարավային ուղությամբ մի գիշեր անց 3-4 գեներալներ ստացած է, մյուսը պետական դավաճանությունը իրականում տեղի ունեցել։ Արթուր, ներողություն, հազար ներողություն։ Խոսակցություն է տարածվում ինձ պարբերաբար որպես լրագրող, կինովավերագրողի, նամակներ են ուղարկում, որ հարավային թևի գլխավոր մեղավորներն են Փիլոյանը, Տիրան Խաչատրյանը եւ Սյունիքի այսօրվա մարզպետը։ Ինչքանով են դրանք իրականության համապատասխան։ Հիմա ձեզ մի հատ բան ասեմ, դուք որ հարավային ուղղության կորուստները նայեք եւ տարածքային զիջումները։ Ուրեմն պատվող պատերազմի ժամանակ մի գիշերվա մեջ ստանում ես գեներալ Լենբանի համար, որ դու պատվում ես, մնացած հացի պատասխան դուք գտեք։
իրան հարգող որևէ սպա Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում երբևէ բարոյական, մարդկային, իրավական որևէ իրավունք չունի ստանալու պետական պարգև, ինչի համար է պետական բարձրաստիճան պարգևն է ստացել, երբ որ մեր բանակը պարտվել է, երբ որ տարածքային զիջումներ է եղել, երբ որ այսքան բազմահազարանոց զոհեր են տվել, դավաճանություն է տեղի ունեցել, իրան հարգող սպան, իրան թույլ կտա պարտվել։ Ախր դավաճանությունը դա դատարանը պիտի որոշի։ Մենք ուրեմն լսեք, ուրեմն այդ մենք վարկած ենք։ Ուրեմն լսեք, ձեր թավշա ձևակերպումները թողեք ձեզ սկսվով։ Ես դու լավ գիտես, ես դույով եմ խոսում, որտեմ մենք ձևականությունների կարիք չունենք։ Ես հասկացել եմ թարգը դավաճանությունը։ Ես ասում եմ, սա եմ տեսել, նա եմ տեսել, նա եմ տեսել։ Ուրեմն դու սպասեք դատարանի վճիռներին, ուրեմն 8 ամիս է արդեն, հետպատերազմյան շրջանում, կոնկրետ անձամբ ես 13 ժամ հարցաքննվել եմ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում, տվել եմ այնքան փաստեր, ինչ դավաճանություն է տեղի ունեցել, ոնց են տվել հադրութը, արդեն 3 ամիս ենք չեն էլ հարցաքննում, հասել եմ փաշողնում։ Հազար ներողություն, հադրութի թեմայով, ինձ տասնյակ նամակներ են եկել, և տասնյակ անգամներ, այն հայտնի Շուշիի անկման ճանապարհը ֆիլմից հետո ինձ նամակ են գրել։ Ներողություն եմ խնդրում, որ պիտի կրկնեմ։ Մանախը փախավ Հադրութից։ Ես եմ փախել Հադրութից։ Ես չեմ ասում։ Ես չեմ ասում ամենայն պատասխանատվությունը։ Ամենայն հարգանքով։ Մանախը եւ իստորաբաժանումը ում անդամները միջև մը կենթանի են։ Եվ բոլորը ներկայացված են պետական պարգևատերման։ Մանախի իստորաբաժանումը ամենավերջի զինված իստորաբաժանումն է եղել, որ Աղաբեկյան Արտուրը հա ուզում էր հելնենք Հադրութից ու դուրս չէին գալի, վերջի մատը տվել է իմ իստորաբաժանումը 8 հոգու կազմով, պլյուս դա 8 քաղաքացիական անձի տարիքով պապիների մենք ենք տարանել, ամենավերջի քաղաքացիական եւ զինվորական անձիկ եղել է իմ իստորաբաժանումը, որը դուս է եկել Հադրութից եւ հասել է Թութակ եւ զեկուցել է, որ Հադրութը չկա։ Բայց ինչ են ասում մանախը փախավ։ Ուրեմն այդ հացը կտակ, այդ հացը կտակ Հադրութի ադմինիստրացիայի ղեկավարին, այն ոչ ասես թևից ինքը իրեն խփել է, դուս է եկել Հադրութից, կտակ անուն ազգանուն։ Ուրեմն կմտեք, ուրեմն բաց, մի րոպե ասեմ, բաց թիվին այդ ժամանակ մեր մարտերի վարման ընթացքում նկարահանումներ իրականացնում, այդ ժամանակ նկարահանել է Հադրութի քաղաքապետը։ Քաղաքապետը Վահանն է։ Ներողություն, ասում ենք, ուրեմն ադմինիստրացիայի վարչակազմի ղեկավարին, Հադրութի վայենկոմին, ովքեր առաջի հարգում են, որ ասում են, նայեք, զենքը չի դրում, եմ ասեմ, այդ պետական դավաճանները, երբ որ այդ տակով փախնում են ու իրաց նկարել են, ես այդ ժամանակ իր կաբինետում իմ ստորաբաժանում այդ քարտեզներն են, որ 374 երեխա, ովքեր գտնվում են Ապնես Սարգսյանի տան մեջ, տանտերն էինք մանգալի, որ այդ երեխեքին տարանենք, ու մարտը սկսվավ, իրանք նստանիվ են փախան։ Այդպես դեմ հաղորդակցությունը ներկայացրեց։ Եվս մեկ ներողություն, ինձ վերջերս զանգեց մի կին և դժգոհություն հայտնեց, որ ինչու եմ ես խոսում քաղաքապետ Վահանի մասին, ինչու եմ խոսում Մանախի մասին, Հադրութի հետ կապված, բայց չեմ խոսում Հադրութի վարչակազմի ղեկավարի գործած հերոսությունների մասին։ Նա հերոսություն չի գործել, նա պետական դավաճանա, դասալիք է, ես ձեզ ասեմ, ես ստացել էի հատուկ հրահանգ, այ հիմա կարամ խոսամ դրա մասին։ Մեր զինվորներին շատերը գտնվում են Հադրութի անտաններում, ես հատուկ հրահանգ ստացել զինվորին, զինվորներին հայտնաբերելու և տարանելու հետ կապված, իմ ստորաբաժանում ընդհանուր մեր ժամանակ 16 հոգի են։ Ես Դավիթ Մանուկյանից այդ ժամանակ օպերատիվ պլանավորում ենք իրականացրել, ես խնդրել եմ այդ ժամանակ 2 հատ բետեր, 1 տանկային կրակային միջոց, այսինքն մենք պետք է ցույց տայինք հարձակման իմիտացիա աջակցությամբ և այս երեխեքին հանենք ոլկի ուղությամբ, բայց քանի որ անտարը սաղալթախիտ է, երեխեքը չգիտեին դաժե իրանք որտեղ էին, այդ ժամանակ իմ ստորաբաժանման մի հատվածը, ուրեմն անվադողեր այրեց Հադրութի վերևը, այդի կոչվում է, ուրեմն նայեք, ներկա սպայական դոսեր, որտեղ ապրում են սպաները, կարմի շենքերը կոչվում, այդ պայուսների վերևը, կարմի շենքերի վերևը, իմ ստորաբաժանում, հենց անվադողերը այրեցին, որ երեխեքը ծխով տենան որտեղ, որ մենք արինջերով կանենանք, մարտը սկսվեց հարձակման, արդեն մտնում էին պոկ։ Ես այդ ժամանակ գտնվել եմ Հադրութի վարչակազմի ղեկավարի կաբինետում,
Այ իր կաբինետից սկսվել է իմ առաջի մարտը 4-րդ հարկից։ Այդտեղից մարտ ենք վառել, որ չմտնեմ պոլկ, որովհետև մենք որոշել ենք պոլկի պայուսները տարակացնենք։ Նույն Աղաբեկյան, Արտուրն ու Դավիթ Մանուկյանը ինձ կապտվեցին, ասին մի տարակացա առաջին բանակային միավորումը մոտիկանում է կորպուսը։ Հետո ինչ պատժվեց։ Նրանք խնդրեցին ունենալ ընդհանրապես հրամանը չեն ունեցել գալու մեզի աջակցություն։ Բան չեն ասել, որ մոտեկանում են։ Ասում էին մոտեկանում են չտարակացնեք պայուսները, որ գան այդ զինամթերքով կռիվ ենք տալու։ Մենք ընդհանրապես այդ ժամանակ եղել ենք 6 հոգի պլյուս 2 հոգի եղել են Հարութի բնակիչ եւ 5 հոգի պապի, որոնք ճանապարհին, երբ որ մենք նահանջ էինք արդեն անում, արդեն շրջափակում էին մեզի, մենք արդեն մեզ զինամթերքն էլ պրծնում, 6 հոգի ենք մնացել։ Բայց մնացած ու՞ր էին։ Հադրութը ո՞նց է հանձնվել։ Ուրեմն ձեզ ասեմ, Հադրութը ո՞նց է հանձնվել։ Ամսի 6-ին, հոկտեմբերի 6-ին, երբ որ ինձ կամանդիր դիվիզիան Արուստամյան Կարենը կանչել է իր բունկեր։ Արուստամյան Կարենը նախկին ԿԲ հրամանատարներ, չէ՞, նախկին։ Ինձ հրահանգատվե, ինձ հրամանատվե, որ ես ջաբլնեմ հատուկ գործողություն իրականացնեմ։ Ես գնացնեմ այդ գործողությունով։ Այդ գործողությունը իրականացնելուց հետո ամսի 10-ին, հոկտեմբերի 10-ին, երբ որ արդեն տարհանունները կատարած, հոկտեմբերի 10-ին մեր կապնվելը Հարդուտի ազգային անվտանգության ծառայության տնօրենը Մեծյան Սերգեյ, ասելա շտաբ զորքով շուտ հասի Հարդուտի պոլկ, բան ա եղա։ Ինձ ոչ մեկ չի ասին չէ, ես մարտունի 3-ից, հիմա այդ բոլոր վկաները կան, ձայնարկությունները կա, քաղաքական գործը հարուցված, քննությունները ընթանում, 32 ժամ ռադիոկապային միջոցների ամբողջ ձայնարկությունը ունի ազգային անվտանգության ծառայությունը։ Ես եկել եմ գիշեր արդեն 11-ի կողմերը, եղել եմ արդեն Հադուտի գնդում, իմ ստորաբաժանումով, 16 հոգի, ամբողջ Հադուտի գնդում, զենքերը թափված, որևէ անց չի եղել։ Բա ու՞ր էին։ Լսեք, ես մտել եմ պատվալ, պատվալ կոչված հատված եմ, տեսել եմ 72 ծանր վիրավոր, 68 հիվանդ երեխա, ամբողջ շտաբը բացի թողի վիճակում, ռադիոկապերը միացրած, ամբողջ քարտեզները թողած շտաբի սեղաններին, կապեն տվել ազգային անվտանգության ծառայության հետ, ասեմ խումբ ուղարկեք, սրանք տարանեք։ Հրաման եմ ստացել, դրանք ոչնչացնում, ես չեմ ոչնչացրել։ Ինչ եմ արել ես։ Օգնություն ուզեցի։ Կներես, էլի 72 հատ վիրավոր, 68 հիվանդ, տարբեր հիվանդություններով երեխեք թողել էին պատվալում, ամբողջ պոլկը լքված էր, ամբողջ պոլկը միացված էր, դաժե բոլոր ռադիո։ Պոլկում քանի հոգի մարդը։ Ուրեմն պոլկում այդ ժամանակ պոլկը ամբողջ զինվորները ոչնչացվել էին արդեն Հադուտի դիրքերում, ամբողջ պոլկում 3200-ից ավել կամավորականներ են եղել, բոլորին տարհանել են դեպի Թութակ, մի հատ մարդ չկա։ Ո՞վ է տարհանել։ Տարհանել է բանակի հրամանատարությունը, կոնկրետ Դավիթ Հակոբյանի հրամանով ամբողջ Հադուտի պոլկը տարհանվել է։ Այս այդ հիվանդ երեխեքին թողել են նապրայզ ու ուրեմն ես հիմա խոսում եմ հրապարակայինորեն։ Հաստատ եք, ի՞նչ եք ասում։ Ամսի 11-ին, հոկտեմբերի 11-ին, առավոտ 10:40-ից բոլոր այդ վիրավոր, հիվանդ այդ մարդկանց տարհանումը կազմակերպել եմ ես դեպի վարչական շենք, մեկ սկորի մեքենայով, բացի դա տարհանել եմ ամբողջ շտաբի գաղտնի գրագրությունը, որ ինձ ասում էին այրեք, ամբողջը տարհանել եմ ընդհուպ ռադիոկապի միջոցները, որոնք միացած թողել էին շտաբների մեջ, բոլորը տարհանել եմ, բոլոր վայնի բիլետներ, ամբողջ գաղտնի ռադիոգրամաներ, ամբողջը թողել էին, ես սա տարհանել եմ, ուղարկել եմ Ստեփանակյան ազգային անվտանգության ծառայության բոլոր իրաց մոտ, ես ակտեմ ստորագրել, ես անձամբ ակտեմ ստորագրել, որ հանձնված է իրաց։ Դրանից հետո երբ որ ասում են զորքը թո դուրս գա, ես դուրս չեմ եկել։ Ինձ ասեցին առաջին բանակային կորպուսը մոտենում է, պայ։ Կներես, դու ես այդ 78 ու 62 հոգին, ի՞նչ եք արել, դու ես հիվաններին ու բոլորին, ուրեմն ասեմ, մեկ շտապօգնության մեքենայով, բոլորին տարհանել են դեպի Թութակ, բացատիր այդ դիրքը, ընդդեմից ով է ուտ արել, ընդդեմ ժամանակ շտապօգնությունով ասեմ կարես մի 4 հոգի հասել, ուրեմն ասեմ ամսի 11-ին գործել է մեկ շտապօգնության մեքենա, այդ բոլորին տարհանել են, ոթե Թութակը մոտավորապես կարող է կազմի 5 կիլոմետր, 6 կիլոմետր, հանելա իջելա։ Բոյ կար այդ ժամանակ։ Բոչ է, թուրքերը մտնում էին այն շենքերի մեջ, որը Արտուր Աղաբեկյանի շենքերն է, նստանը տեղ։ Դու սկաներես, այս ծերից դուք տարհանում եք քաղաքի, ճիշտ եմ հասկանում, այն ծերից մտնում են քաղաքի, իրանք մտնում են քաղաք,
Պոլկի վերևը վարչական շենքն է, որտեղից միակ տրասա։ Այդ մի տրասով Գևորգյան քաղաքը, Գևորգյան քաղաքի կողմից բարձանում են թութակ, մեր զորքերը տեղակայված էին թութակում։ Այս սաղ զորքերը հանեցին թութակ։ Այդ ժամանակ հրետանային միջոցներ ուզեցին քաղաքցիներով փոխ չխփեցին։ Շվեցարական թաղամասը կոչվում, որտեղ սպաների բնակարանները, որտեղ ներդրումը կատարել է Արտուր Աղաբեկյանը, մոտավորապես 20-22 միլիոն դոլարի մասին է խոսքը, մեծ թաղամասը։ Արտուր Աղաբեկյանն ով է կնել։ Նախկին փոխվարչապետ, նախկին ոչմ գեներալ, նախկին դաշնակցական, Արտուր Աղաբեկյան պետական դավաճան, ումդեմ հիմա քրեական գործ ընդանում է։ Ինքը հիմա ինչ է աշխատում։ Ինքը ոչ մի բան է, բայց այդ ժամանակ ֆրոնտը ցավ ինքն է ղեկավարում։ Լավ, то есть ինչա թե Արտուր Աղամբեկյանի տներն է, Արտիլերիան։ Այո, Արտիլերիան չէ խփում։ Այո, Արտիլերիան չէ խփում Հադրուտ քաղաքի մեջտեղը, Հադրուտ քաղաքի մեջ տված կոորդինատները ընդհանրապես չէին գրակում։ Որևէ օբյեկտ չէին ոչնչացնում, որտեղ թուրքերը նստած էին, չխփեցին։ Արտուր, իսկ գիտես որ քո այսպիսի հրաապարակումները շատ դեպքերում մարդկանց եւ հատկապես եւ իշխանության եւ փորձագիտական դաշտում, օրինակ նշում ես պետական դավաճան, Արտուր Աղաբեկյանի տունն ա, դրա համար Արտիլերիան չխփեց, համարում են էժանագին հայտարարություններ, փաստ չկա եւ այլն եւ այլն։ Ուրեմն ձեզ ա թվում, որ փաստ չկա, ուրեմն լսեք միջև վերջ։ Դա ձեզ ա թվում, որ փաստ չկա։ Ես կնեմ։ Ներողություն եմ խնդրում, ես պետք է պատասխանեմ։ Սա կարա ՎԿ-ի խոսքն է։ Եթե ՎԿ-ությունը ներողություն եմ խնդրում։ Դա ձեզ ա թվում փաշ չկա։ Հոկտեմբերի 15-ին, երբ որ ես ազգային անվտանգության ծառայության կողմից ստացա հատուկ հրամա, ջրաշխարհ հատվածում 16 հոգով պահելու 350 հոգանոց Ֆիզուլիից շարժվող դիվերսիոն հետախուզական խմբին, եվ Արտուր Աղաբեկյանը զանգեցին ցերախոսով հայոյեց եւ ես իրան ասեց հել իմ տարածքից, այդ իմ ջրաշխարհի տարածքն է, թե ոչ սկսեք գնդակոծեն, օբյեկտս կքանդեն։ Եվ այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայությունն եկավ ինձ զինաթափեց եւ կամի շուկայով վերեց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Նալբանդյանի շենք ու մեր բդից ընենց հոտ էր գալի, որտեղ ամսուկես չէին գլողացե։ Դրանից լավ փաստ ու չեք ունենա, 13 ժամ հարցակննել են ինչ ա եղել եւ բոլոր ձայնագրություններով։ Այդ դրամը, այսինքն փաստերը կան, բայց դուք մտածում եք ես լրագրող եմ, լուր եմ տարածում, ես հետա ես էլ եմ լրագրող, բայց ես այնպես չէ, որ հոկտեմբերի 15-ի մասին։ Այո, հոկտեմբերի 15-ին պատերազմը թողա, ես վերում եմ ողջ ժամանակ, որտեղ ես ստացել եմ ամենակարևոր խնդիրներից մեկը՝ դիմակայելու 16 հոգով 350-ից 357 հոգանոց հետախուզական դիվերսիոն խմբի առաջ խաղացմանը դեպի խորք։ Ես ատե զասատնի նստած 8.5 ժամ զասատ նստած սպասում եմ ինձ զանգակալի Արտուր Աղաբեկյանից, ասում է ինչ ես անում, ատե ասում եմ զասատ է, ասում է հելը տուց, ասում եմ Միզուան Սերգեյի հետ, ասում եմ իմ տարածքն է դուրս արի, ասում եմ Միզուան Սերգեյի հրամանը եւ Դավիթ Մանուկյանի, իմ հեռախոսը միացած եւ ձայնագրությունները հիմա ածայում դրածա քրեական գործինյութերում, մյուս հեռախոսով զանգվա Միզուան Սերգեյին աշխարհի քֆուրն ա տալի, Դավիթ Մանուկյանին աշխարհի քֆուրը, ինձ քֆուր ա տալի, պատասխանը ստանում ա, ասում արի մեծ թաղեր, Խաշմերուկում հանդիպենք, ասում եմ արի, խումբը սանում եմ, դե ասում եմ արի, ուզում ես դաշան կլինի դաշան, գալիս են Իրախանայի մի մեքենան մոտենում ա, տենում ա, մենք կարինած ենք զինված, չեն մոտենում, գալիս ազգային անվտանգության ծառայություն Արցախի Հանրապետության։ Եվ այդ ժամանակ ինձ տվել էին նույնիսկ Հադրութի գնդի առաջին հրամանատարի ատրճանակով զոնված էր, Մակարով ատրճանակը տվել էին ինձի որպես հրամանատար, ասում էին այդ Աղաբեկիչն էս մեկին խփի, նկարվի, զեկելի դնում թանգարան, այդ զենքն էր իմ վրա, ինձ օրինական ստացել է ԱԱՑ-ից, զմեզ զինաթափում է 16 հոգու, նստացնում են միկրոավտոբուսներ եւ բերում են Երևան, հանձնում են Նալբանդյան փողոց ԱԱՑ-ը, 13 ժամ մնում ենք այնտեղ, ես ինչ եկա, ասում եմ ի՞նչ են կարել։ Իսկ այդ ընթացքում Հադրութը ի՞նչ, հա ի՞նչ Հադրութ, ի՞նչ Հադրութ, ես ձեզ խոսում եմ հոկտեմբերի Հադրութը, հոկտեմբերի 11-ին էլ չեղը ցերեկը 2-ին։ Հա որտեղ որ դուք դիրքավորված էիք։ Մենք Հադրութից դուրս ենք եկել են թութակներ։ Թութակները, լավ, թութակներից հետո մեզի հրամանատարվել իշնելու այդ ներքևը ջրաշխարհի տակով պահելու, որ դիվերսիան չմտնի։ Ատես մեզ ձեռքը կալել են, զինաթափել են, վերել են։ Այսինքն այդ տարածքը եւս մնում է անպաշտպան։
Եթե դուք դուրս եք եկել, պաշտպան թե ձեզ փոխարինող։ Ինձ տոլա բաժանումը Զասադ Անաստաս եւ ինձ տոլա բաժանումը Զինաթ Հապոն, ով պետք է պաշտպանել բանը։ Չկա ձեզ փոխարինող։ Ով պետք է փոխարինի բանակ։ Ինչ կանոնավոր բանակից է խոսում, սա կա Սև Հովազներն են, թե մեկ է կամավորական, ինչ կանոնավոր բանակ։ Բաբշե չի եղել։ Ոչ մեկ չի եղել կամավորական շահը։ Դուք եք այնտեղ թութակներում, ձեզ զինաթափեցին, վերեցին Երևան։ Մեզ վերեցին այնտեղ, այո։ Կներես, ես ճիշտ եմ հասկանում, որ կանոնավոր բանակը միշտ հրամանը ստացել նահանջել։ Այո, այնտեղ էլ Սև Հովազը։ Բանակի պես բեսպրեդելշիկները ու Սև Հովազը պես ասել են չեն կետում։ Իմ ֆիլմի նկարահանման։ Ճիշտ եմ հասկանում։ Իմ կամավորականներն են պահել, այնտեղ կամավոր, այնտեղ չի եղել կանոնավոր բանակ։ Կանոնավոր բանակից եղել են գիտեք ովքեր։ Կանոնավոր բանակից ով զինվորները նահանջել են կամ սպաները, ով էլ մնացել է այդ մարդիկ։ Իմ ֆիլմերի նկարահանման ժամանակ նույն բանը Արտուրի ասածը կրկնել են՝ տարբեր մոբիլիզացիոն ռեսուրսների ներկայացուցիչներ։ Ես հիմա հատուկ հասարակ բառերով եմ ասում, տղեկ, որտեղ մի քիչ բարդ արվում ձեր ֆիլմերը նայել։ Արտուր ջան, մի հատ է հարցնեմ։ Երբ որ դուք եկեք մտել եք Հադրուտ, ասի 60 հոտ հիվանդ, 70 քանյակ վիրավ։ Մի հոգի չի։ Մնացածը ուր են։ Չի եղել զոր։ Պոլկը ուր է։ Ինձ էլ կացում, պոլկի հրամանատար։ Պոլկը իրա վիրավորներին թողում է թողում։ Պոլկի հրամանատարին կանչեք, հացրեք խես դու վերցրեք։ Ո՞վ է պոլկի հրամանատարը։ Ինձ կացնում։ Չէ, կարող եմ իմանալ։ Իր այդ ընթացքում կարող շոտիկի պես փոխացել եմ, պոլկի հրամանատար ես չեմ տեսել։ Ինձ կացնում։ Ես մի ամբողջ գիշեր շրջանաձև պաշտպանություն եմ ապահովել պոլկում, մի ամբողջ գիշեր։ Այդ բոլոր մարդիկ կենթանի են։ 5 հատ post եմ դրել, ամեն post-ում 5-5 հոգի, ամբողջ գիշեր դա վիրավոր է, ովքեր կարող են զենք վերցնել, այդ տղեկով փակել ենք մտնող ելնող դռները, զինապահիստները ջարդել ենք, ինչը որ մեզ պետք է հրատապ վերցրել ենք, լրացուցիչ զինամթերք մյուսը միջև լուսաբացելու տարավ ենք։ Հենա բոլորը կենթանի են։ Բոլորը կենթան, որևէ մեկին չեն արձակում, բոլորի ցուցակները տված են։ Դուք պատկերացրեք, մենք պետական դավաճանության գործակրտում քննվում արդեն 8 ամիս, տարհանված մի հատ զինվորի չեն կանչում արձակներ։ Դուք դες բան տեսել եք։ Ինչը բաց այդ է։ Բա գնդի հրամանատարն առաջի պատասխանատուն, խեգուն, ով է թող այդ մարդկանց այնտեղ։ Արթուր, ին ֆիլմի նկարահանման ժամանակ դու այսպիսի բաներ խոսեցիր, որից 2 օր հետո քեզ կալանավորեցին։ Այո։ Ինչ կապ ունեին դրանք իրար հետ։ Որովհետև դու ասացիր, որ 2 օր հետո, մի քանի օր հետո ես Հադրութի մազին ամբողջ պատմությունը կպատմեմ։ Այո, որովհետև ամսի 19-ին ես ստացա մեսիջ ներքին կարգով Զատուղի ճանապարհով ինձ ասին մտի լայվ։ Մի քիչ մեղմացա, ասի ես մեղմացնեմ։ Ամսի 19-ին մտա լայվ, որ բավջե խտացնեմ գույները, ամսի 19-ից ես բլակերովքի տակ եի։ Ամսի 20-ին ես ընդհանրապես ընդհատարածքը չեմ գնաց։ Ամսի 20-ին տան մեջ նստած ընդլությունները ավարտվեց 8:30։ Չածավ 20 րոպե, կես ժամ, թե մի ժամ, մերանումն է հայկական ոստիկանություն։ Պաշտոնական հայտարարության մեջ նշվում է, որ կարծեմ, եթե չեմ սխալվում, խուլիգանական արարքի համար։ Բայց ես օրինակ կարծում եմ, որ իմ ֆիլմում, քանի որ դու նշեցիր, որ Հադրութի հետ կապված հայտարարություններ ունես անելու, հիմա ինչ կապ ունեն արդյոք ֆիլմը, թե խուլիգանական հայտարարությունը։ Ինչո՞ւ ինչա Երևան։ Ամսի 9-ի, երբ որ ես հայ ու եմ, ամսի 20-ին, 11 օր անց, Մալացիայի ոստիկանության Woman Lieutenant, բրիտոն թաղային լեյտենանտ, զեկուցակիրը ներկայացրեց Երևան քաղաքի ոստիկանության վարչության պետին, որ միամտաբար լայֆով տեսելա, որ ես ռազմաքաղաքական իշխանությանը հայհոյանքները Մանչեսթերում, եւ Մանչեսթերում եմ ընտրած Զանգվածի Նիկոլին ընտրող, եւ ինչպես նաեւ կորպուսի հրամանատարների հասցեին, դա ինքը դրա մեջ է, պատկերացնում եք, թաղայինը զեկուցակիրի հիման վրա անապահ քրեական գործը հարուցվում, ու մեր դիմակավորված հատուկ նշանակության ճոկատները, պատկերացեք, ես նստած շորտիկով, առանց մայքի, չստերով, իմ տան հայաթը, այսինքն ծիրանը բացի չհացրի ուտը։ Մարդիկ, այո, արդարության առավ չեմ մեղան, չի ասեմ, մոտիկացան, ասին, գնում ենք, ասի, գնում ենք, իհարկե, ես չպատկերացի ինչա։ Երբ որ մեքենան էլ ճանապարհին ես տեսա, ինչքան մեքենա էլ դեր զուգահեռ, դեպ գիտեք, մի գարկեքը, ձայները, բան, դա կարևոր բանը չէ։ Հա, ուրեմն այս հայաչիչած, այս փաշողի պետական դավաճանը, դե որ ինքը միշտ ոստիկանության գործակալ է եղել, ինքը ոստիկան տենալուց միշտ, գիտեք ոնց, ասել եմ չեմ հայոց, չեմ հայոց, լավ։ Ուրեմն ես գործակալ է էությամբ։
Ուրեմն երբ որ ինձ հասցեցին ոստիկանության Մալազիայի բաժնի դիմաց, ասում եմ միջև այդ շատ հարգանքով նորմալ վերաբերվում է։ Մի բան լսա, ասին ժոսկի։ Ուրեմն ձեռնաշղթաներն են սխմեցին, միջև ողնաշարը զգացի։ Ու ինձ հենց դուրը բացին, ասած գետին քաշտալով են նկարում էին։ Իհարկե, համ հեռախոսով, համ վիդեոկամերով փաշով ու սիրտը հովանում։ Ես իրան, եթե դուք նայել եք իմ ելույթները, լայֆերը, ես միշտ ասել եմ, երբեք ինձ հանգած չփորձեք պոդկասթնել ասֆալտին, զանգեք կգամ, ինքը կարմիր գիծ ոնցով։ Ուրեմն իմ ոտքերը նայեք, նայեք ամբողջ շրամները, նայեք, նայեք ուշադիր։ Ուրեմն ձպվն, ձերբակալմացների պահման վայրը, նկարագրել է ինչքան մարդնական վնասվածք եղել իմ վրա, երբ որ ինստալել են ձպվը։ Ամսի 26-ին, երբ որ ես ներկայացնում, 26-ին ներողություն, 16-ին, երբ որ ես ներկայացնում դատարան, վերաքննիչ դատարան, ժամը 10:32 րոպե, ուղեկցող ոստիկանության այդ գումարտակը օֆերտա տանի դատարան, գտնվել են արդեն Արմավիր ԿԿՀ-ում։ Լսեք, հետաքրքիր բան։ Ասել են 10:30 դատը սա, դատական նիստան նշանակված։ Ոստիկաններին ասել են սպասեք, պաշտպանն եկի ու քննիչը, ինչ-որ քնչական գործողություն կա։ Արձանագրության մեջ ես եմ անձամբ նշել, 10:11 րոպե ինձ բանտախցից տեղափոխում են քնչական սենյակ, տենում եմ Նիկոլա Պաշտեսկալենտը, ուրեմն ամսի 20-ից գործակնում մինչև մա նույն Վերնաշապիկովը, Էսկալենտը, ես իմ հոր գյուղից եմ և մտածել աճելու է, էլի։ Ես իրան ասել եմ ինքը որտեղ է հայտնվելու, հաղորդում ենք ներկայացնել հանցագործության մասին, սա կլսեք ինչա գրելու իրան ցուցում տվողների վրա։ Էսկալենտը եկել է փորձագետի հետ, դատաբժշկական փորձագետի, 26 օր անց ուզում են վերքերը ստուգեն։ Փորձագետին ասում, ես չգիտեմ ինչ եք ծխում է ձեր փորձագիտական կենտրոնում, բայց մարմնական վնասված ստանալուց հետո 26 օր անց ես գտնվում եմ 26 օր ազատազրկման մեջ, եկել եք ինչը նայեք։ Կուրյավիկը վիրահատելուց 5 օր հետո։ Դե սրանք պատրաստ են 5000 դրամով գլխի վիրահատությունն են անեն, անդրոնիկին անցնեն, հասկանում եք։ 26 օր անց դատը 12:11 արձանագրության մեջ իմ ձեռքում նշել են, որ ժամին են այդտեղ։ Դուք պատկերացնու՞մ եք Արմավիր քրեակատարողական հիմնակը, որը գտնվա Չոբանքյարայում։ Դուք պատկերացնու՞մ եք, քանի րոպե հետո ես պետքա գտնվեմ Շնգավիթի տարածքում, Լենինյան քաղաքի կողքը գտնվող վերաքնիչ դատարանում։ Պատկերացնու՞մ եք, ազաս փաստաբան, ազաս բան, ես վերաժարվեցի փոցակնությունից, ասի փաստաբանը ներկա կնելու, ես գնացի դատական քննության։ Մի այլ ձևի նեղվել են, որ դատան ինձ ազատել է, մի այլ ձևի սենց ակնկճվել են, բայց դա իրանց սեռական կողմը նշման խնդիրն է, ես ուրիշ բան եմ ասում։ Ես չեմ հրաժարվել իմ որդեգրած դիրքորոշումից, որ այո ունի նաև քաղաքական կոմպոնենտը, գիտեք ես քաղաքականության մեջ չեմ խառնում։ Հա, երկուսն էլ չեք խառնում։ Հա, հիմա մեր հարցազրույցը վարմամ իմատ, ով Հայաստան Դաշինքի ներկայացուցիչը, Ռոբերտ։ Չէ, ես Դաշինքի անդամ չեմ։ Ես չեմ ասում, համակի։ Դուշի աջակցող եմ։ Հա։ Էն ափսի դուշի աջակցող եմ։ Էդի, էդի քո։ Էդի իմ։ Մեզնից յուրաքանչյուրն ունի իր քաղաքական կողմնորոշումը եւ ուրեմն ես ձերը տենց եք Արտուրի, Արտուրի, Արտուրի հետ մեր ընդհանրությունն էնա, որ երկուսս էլ այսօրվա իշխանության դեմ են։ Այդ ես լեպտեմ Յանի բան։ Դա ես լրագրող եմ, ես իրավունք չունեմ իմ քաղաքական կողմնորոշման մասին հրապարակային խոսել։ Չունեմ։ Լրագրողը հոմոսապիենս չի։ Լրագրողը հոմոսապիենս է, բայց լրագրողը իրավունք չունի իր սուբյեկտիվ մոտեցումը ցույց տալ։ Բայց դեր քուք հանրապետության նախագահը թրել բան։ Ճապոնիա։ Նա հանրապետության նախագահն է, դա իմ աշխատանքն է։ Մենք հանրապետության նախագահ ունենք։ Ինքը բանը մի 6-ին է աջակցում։ Մի րոպե։ Հանրապետության նախագահ։ Դուք հիմա տանում եք, այո։ Ունենք։ Լուրջ եք ասում։ Պաշտոնապես համանդրությամբ ունենք։ Հա։ Ինքի միջանցքով կապիտուլյացիա մասին առավոտ ԶԼՄ-ներից իմանա։ Ես հավատում եմ, որ կարող է ԶԼՄ-ից։ Այդ դրամա է, էլի, լրագրողների հետ ընկերությունն ունի։ Մարդ կա փաստում։ Ես հավատում եմ, որ կարող է ԶԼՄ-ից իմանալ, որ համանդրությամբ նախագահի իրավունքները հավասարեցված է 0-ի։ Ժեկի պետի թե ոնց։ Ավելի ցածր։ Հա։ Եթե նախագահի իրավունքի չի խոսում որպես լրագրող։ Հազար անգամ եմ խոսել, եթե դուք չեք լսել, չի նշանակում չեմ խոսել։ Ինչո՞ւ բան նշանակում։ Արտուր ջան, ես մի հատ բկաններ ես, էլի, առաջարկում մի հատ ուրիշ բան։ Ես գիտեմ, որ Արտուրը վաղը գնալու է երես։ Վաղը չէ։ 5 շաբթի։ 5 շաբթի, հա։ Այո։ Այսօր 20-ն է, 22-ին գնալու է երես։ Մենք մինչև այդ դեպքը շփվում ենք։
3 օր երասխում կրակում են։ Ու շատ ինտենսիվ ու շատ հետաքրքիր դեպք։ Այո, Երևանից գրանատամյոտ, մինամյոտ 60 մմ-անից, հա, այդ բանը։ Վաղը չեմ, այս օրը դուք էլի մի քանի խմբով, даже մի խմբով չէ, մենակ ձեր խմբով, մի քանի խմբով գնում եք երասխում։ Ну, парза, չէ, որ ձեզ մոտիկ չեն թողնելու խրամը։ Թե բնականա, որ ես էլի պիտի ոնց որ 20-ով նստեմ։ Բա որ էլի գազ կայնես, չթողես դու կարաժ գա։ Բա ոնց կդիմնի այդ վիճակը։ Դե մասմա դա դիաերձմը կպազի կամ քննություն։ Իսկ մարդու երաս չի հասնի։ Դու երաս չես հասնի։ Բա որ էլի կայնես, հադրուտը չտաս, խայտարակ են ելնելու սրան ադրբեջանցիների։ Դե հիմա հասկանում եք ոնց։ Ես մի հատ ուրիշ հարցում եմ։ Ա, 3 օր է կրակում են գրանատամյոտ, մինամյոտ։ Ինչքան ընդ է պոստերի մեջ բանը։ Ուրեմն ասեմ, այն ինտենսիվությամբ ինչքան այդ կրակային խտությունը, որ հիմա ապահովված է, առնվազն մենք պետք է ունենայինք մի քանի տասնյակ զոհ եւ վիրավորումներ։ Փակ ասում, մեր կողմից չկա դա, եթե այն կողմից կա լրում են, վիրավորում են։ Շնորհակալություն։ Այդ որ կասացիլնի կպելա բանը, երազքի։ Երազքի գյուղապետը իմ ազգանվակիցի։ Ներողություն եմ խնդրում, երազքի գյուղապետը չի ներառվում զինված ուժերի կազմ եւ փարկասո։ Էդ էի ասում։ Փարկասո, որ իր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ես խոսում եմ ուրիշ բանից։ Բայց ես մի քանի օր առաջ մասնակցեցի Երաբլուրում հուղարկավորության, հենց երազքում զոհված մեր հայրենակցի։ Ես ուրիշ բանի մասին եմ խոսում։ Նման ինտենսիվության պայմաններում, երբ որ ռազմական ոստիկանությունը փակել ամբողջ շրջանը, իսկ քիչ են թույլ տալի կամավորական շարժումների մոտ գերասխալվել։ Մոդանում եք, որ Երրորդ Հանրապետության պատմությունը սկսվել է երասխավանից։ Հազարներ ուղղությունը։ Գնաս մի բանը ասեմ, էլի խոսացեք։ Նայեք, որտեղ որ կրակում են, այդտեղից ուղիղ 500 մետր Google քարտեզով։ Ռուսական բաներն են։ Այս հաշմենուկի վրա ռուսներն են։ Որոնք բավարշե թքածուն են այդ ամեն ինչի վրա։ Ռուսներն իրենց համար նստած են։ Նույն կեր պատերազմի ժամանակ 20 թվականին, երբ որ մեր ջոկատը միտամ դուք զարգացեք, դուք ավելի քաղաքակիրթ եք, քան ես, քանի որ ես ձենք հետ շատ եմ շփվել եւ այլն։ Դուք ինտելեկտուալ եւ պալատական կյանքը ձերոք։ Բայց դուք զինվորական եք, մենք զինվորական չենք։ Դե չէ, դուք նես բաների մեջ չեք մտնում, զինվորականը չի հասնում լրի։ Ես ուրիշ բան եմ ձեզ ասում։ Արդյոք պատահական եք համարում, որ Ադրբեջանի զինված ուժերը նման ինտենսիվությամբ կրակ չեն վարում այն հատվածներում, առնվազն Գյուղակունիկ, Սյունիք, եւ կրակ են վարում Երասխում։ Մի մոռացեք, Երասխը սիմվոլիկա է։ Այո, այսօր նրանք Շուշիի եկեղեցին, այսօր մսկիթ են սարքում եւ Երասխով սկսվեց մեր ազատամարտը։ Ալեք Պարսկովանան։ Այո, կամազների բորտերը բացածած ոչոդական հրացանով Վազգեն Սարգսյանը կայնած բորտին, այո, սկսվեց մեր ազատամարտը։ Ալեք ստեից սկսենք հենա։ Կայան անբան դնենք մի կողմ։ Եվ չի բացառվում, որ էպիզոդիկ դեպքերը։ Այո, իսկ դուք հետ մտածում, որ իրանք չեն այսօր մտածում մեր սիմվոլիկաները ջնջելու մասին։ Ես մտածում եմ։ Ես համաձայն եմ, իբրև կինո պրոդյուսեր ձեզ ասեմ, Ալիևը սիմվոլիզմի մանիակ է։ Ընդհանրապես թուրքերը, թուրքական մտածողությունը սիմվոլիզմի վրա է հիմնված։ Ոչ միայն Ադրբեջանը, ընդհանրապես Թուրքիան ինքը, ես Թուրքիայի ուսումնասիրում արդեն 17 տարի։ Թուրքիան ամբողջությամբ հա ոնց է։ Դե Արաք Միրզյանն էլ ասեց, դե խնդրեցին ու կողմից։ Արդյոք։ Շոթակի, նայիր։ Էհ, նայեք զուգահեռականը մարդը ասեց, լավ, Արտավերի կայքը։ Նայիրի Հոգիկյանն է, ուրիշ բան։ Ես չասի անձանիկ Միրզյանն էլ միջև այ անձանիկ Միրզյանն ասի, հա։ Արարատ Միրզյան։ Ներողություն։ Արարատ, եթե անունն էլ իրան սազական չի, բայց Ա Միրզյանը ասաց, լավ, բացայտիկ, ասեմ ոնց եմ գործակալ դանել։ Հա, օմեգա։ Ասմա ոնց եք դանել հոմոսեքսուալիստ, ասմա դեպես հարցնել։ Հիմա ես մոմենտն է, հիմա հարցնել։ Հաշվի առնելով մեր ընկերությունը։ Դրա համար ես հումորի շրջանակում շրջանակում։ Մենք կարող ենք 7 տարի Թուրքիա ուսումնասիրեք։ Կարող ենք եթերում 4 տարի չերել ասել ուսումնասիրել, ասի Թուրքիայի գործակալա։ Դրա համար եմ հարցնել, արի Օգիկյան։ 17 տարի Թուրքիայում ուսումնասիրողը առնվազն ես բազասեմ, եթե տեսադաշտում չեք եղել, միչեվ այս պահից սկսած ովքա պետք է հեռացվի հակայտախությամբ ծառայություն։ Ես չգիտեմ, ես տեսադաշտում եղել եմ թե չէ։ Ահա, դրա համար էի հարցնում։ Ես վստահ եմ, որ իմ հեռախոսը չի ձայնագրվել կամ դա հեռախոսով չի, որովհետև 17 տարի Թուրքիա ուսումնասիրել եւ Թուրքիայում գտնվել առավել եւս կոպես հանային անձը,
Ոնց եք պատկերացնում նախագահիդ մի ինքնաթիռով թռնել Ախր Սերժ Սարգսյանի հետ էլ եմ մի ինքնաթիռով թռել Արմեն Սարգսյանի հետ Բայց դաշտի դաշտի Նիկոլ Փաշինյանի հետ էլ մոտիկից իրար ձեռքով բարևել ենք վարչապետ եղած ժամանակ հետո ի՞նչ դա իմ աս աշխատանքն է ես ուրիշ բան եմ ասում եւ ես դա ինչ որ չգիտեմ բան չի ուզում եք ասեք այդ ամբողջ այս դաշտում մենակ դուք չէ Մենակ չեմ, ինձնից ավելի այդ նույն ղեկավարների հետ անում եմ ուզում, բացի բանը, Պետրոս Ղազյանը, ուրիշ լրագրողների մասին եք ուզում, բացի Պետրոս Ղազյանը, Շանթ հեռուստաընկերություն, առաջնակարգ հեռուստաընկերություն, Արտյոմ Երկանյանը, Արտյոմ Երկանյան, Քրիստինե Ալագուլյան, Արտակ Հովանիսյան, ինչու? Հանրային հեռուստատեսության հաղորդավարներ, Արմենիա հեռուստաընկերության հաղորդավարներ, ես եմ Տաթևիկը, ուղղը որտեղ է? Ինչ Տաթևիկ? Հմեկում Տաթև թե ով կա Հմեկում Ես Հմեկ չեմ նայում Ես նկատի ունեմ որ եթե դու հերոստատեսիան ներողություն Հմեկի հետ կապված մի հատ բան պատմեմ ասում է երեխան նստած լացվում մաման մտնում է ասում է քեզ լացում ասում ուզում օպենին Հայաստան որ Հմեկով ենք Հմեկ Դա հանրապետականների կառավարման Հմեկի մասին Չէ չէ դե բան չի փոխվի բան չի փոխվի Ես մի քանի ամիս է դե աշխատել եմ Հմեկում եւ Հմեկից դուրս եմ եկել նրա համար որ ես չէի ուզում աշխատել այն իշխանության համար իդեպ այստեղ սիրելի հերոստատիտողներ ասեմ Ես հանրային հերոստատեսություն հրավիրվել եմ 2020 թվականի օգոստոսի սկզբին, որպես տարածաշրջանային բաժնի, այսպես ասենք, համակարգող կամ բաժինը այդպես ներկայացնող, դուրս եմ եկել ՀՄԵԿ-ից, իմ պայմանագիրը դադարեցրել եմ 2020 թվականի դեկտեմբերի 31-ին, զուտ նրա համար, որ պարզ ասել եմ ներսում, ես չեմ ուզում աշխատել սրիկա իշխանության, ոչ թե ՀՄԵԿ-ի հետ է կապված, այլ ՀՄԵԿ-ում կան Ես պետք է այստեղ ասեմ, ՀՄԵԿ-ում կան շատ խելացի տաղանդավոր լրագրողներ, բայց քանի դեռ հանրային հեռուստատեսությունը ենթարկվում է իշխանության, իսկ իշխանության մեջ կան սրիկա պաշտոնյաներ, ես չէի կարող աշխատել հանրային հեռուստատեսությունը։ Իսկ մեկ հարց, Հարսուն Հովանեսյանի հետ կապված որևէ բան, անձնական խնդրեմ։ Հարսուն Հովանեսյանին ես ճանաչում եմ, բավական վաղուց, ինքը որպես ռազմական վերլուծաբան, լավ ռազմական վերլուծաբան է։ Պետք է հանուն անկեղծության ասեմ։ Այլ հարց է, պատերազմից առաջ ներողություն իր գիտելիքները։ Պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ ինչպես է իրեն պահել եւ պատերազմից հետո այսօր էլ ինչ որ անվասայլակների վրա է նստում, դա լրիվ ուրիշ հարց է։ Դա բարոյական հարցության մասին է։ Ես էլ եմ արդյունքում բավուշ ճանաչում։ Որպես գիտնական ես նրան հարգում եմ։ Ես ոչինչ չունեմ ասելու։ Տղաներ, կներեք, մեր ժամանակը ավարտվում է, Ես շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, որ այսօր եկաք։ Ես համարում եմ, որ շատ կարևոր է սկսել էլի նորից խոսել պատերազմի մասին, շատ կարևոր են ականատեսների հետ խոսելը, որովհետև ձեզ հավաստիացնում եմ, մարդկանց մեծամասնությունը չի հասկանում ինչ է եղել 44 օր։ Գոյամարտ դրեկանուն է եւ կա Գոյամարտ ես համաձայն չեմ ես անվանում եմ գործարքը Չէ ներողություն եմ խնդրում գոյամարտը դա ազգին վերաբերելի է եւ գործարք ապազգային ուժերին որովհետեւ երբ որ դու կրվում ես եւ չգիտես քո թիկունքում ինչ է եւ քո թիկունքում դավաճանություն է եւ գործարքի գործարք որի ծրագրեր խառնեցիք դու ես Ալեքսանդր Ավեն գոյամարտ որովհետեւ Ձեզ ասեմ, ես ուխտ եմ արի, ես երաբլուր չեմ մտնում, ես ամաչում եմ, ես տղեկին պատասխան չունեմ դեր տալու։ Դա գոյամ Արտուր կներես էլի, բայց ես ամենա, ես պարբերաբար շաբաթվա մեջ երևի մի 5 անգամ, 5 օր լինում եմ երաբլուրում, եւ կյանքումս ես ընդհանրապես լացող մարդ չեմ, բայց երաբլուրում ես երբեք չեմ կարողանում զսպել արցունքներս, որտեղ այնտեղ իմ ընկերներից են զոհվել։ ինձ 5 հարազատ մարդ ես հասկանում եմ քեզ հետ չեմ կարող այդ առումով մրցել եւ նպատակ էլ չունեմ բայց 5 հարազատ մարդ եմ ես կորցրել պատերազմի ժամանակ 1 ազգական 4 ընկեր ուսանողական եւ այլն ես օրինակ չեմ կարող չգնալ ես գնում եմ լրիվ անծանոթ մարդկանց լրիվ անծանոթ տղաների շիրիմների մոտ խունկ եմ ծխում նստում եմ այդ տղաների հետ զրուցում եմ Եվ եթե ես քո տեղը լինեի այնուամենայնիվ կայցելեի ասեմ ձեզ որտեղ նրանք ունեն այսօր ապրողների կարիքը ուրեմն ձեզ ասեմ ներողություն եմ խնդրում թույլ տվեք այս թեման պետքա խոսալ այո որտեղ կա բարոյական նորմ
Այդ տղեկը դավաճանության արդյունքում են հայտնվել Երևանում։ Բայց եթե նրանք չլինեին, մենք չենք։ Ես ուրիշ բանի մասին եմ խոսում։ Նախախնամությունը որոշել է մեր կյանքը պահպանել։ Այո, մենք այդ տղեկին պետք է մեր կյանքի ամենամեծ արժեքը խոնարհումը բերել եւ այդ տղեկի վերահսկողությունը մենք պետք է լուծենք։ Ես իմ առաջ բարական նորմ եմ դրել։ Այո, եթե ես պատասխան չունեմ տալու թե իրանք ինչի հայտնվեցին Երևանում, ես բարոյականից չեմ համարում նորմերի ցանկացած գնով ես այդամ ինչ անեմ, այդամ լացեմ։ Դուք չեք հասկանում, մեր ազգի ինչ են միշտ լացել։ Տղամարդը նաև կարող է լացել։ Ես ասում եմ, երբ պատերազմի ժամանակ ես մտնում անտառում լացում, դուս էի գալի, որ զորքը չտնան համանտար լացել, բայց իմ աչքից հասկանում էին։ Ոնց կարաս չլացես, մարդ ենք, մի սուարուն ենք։ Բայց լսեք, դուք չեք հասկանում մի հատ կարևոր բան։ Մեր ազգին տանում են բարոյական նորմի վրա, որ սпасել եւ հուսալ, լացուկոց։ Չէ, դրա մասին։ Ես դրան համաձայն չեմ։ Դրա մասին չի խոսքը, ոչ։ Մենք պետք է արդեն, մենք պետք է մեր վրեժխնդրության, մեր մեջի այդ վրեժխնդրության ոճը մեզ արդեն լացը պետք է չորացնի։ Լսեք, լացի վրա սաղ շեշտադրում եթում։ Այսօր գլխավոր կապիտուլյանտը դավաճանը եթում է զինվորի գերեզմանի առաջ չոքում է, յանինքը նկարահանման համար։ Հա, նկարահանման։ Ինչ որ մեկ զոհված զինվորի մայրը ասում է, երեխուս կոչել եմ, քեզ չկոչեմ։ Այն մյուս ծնողը ասում է, գիտես ինչ, եթե դու չեղար, ուրեմն իմաստ է տղես մերը։ Ես գժվում եմ, ես չեմ հասկանում արդեն իմ ազգին։ Բայց դա ազգը չէ դեռ, ազգը 2-3-10 հոգի չի։ Երբ որ պաշտպանում ենք անգամ երազքը, իրանցել ենք պաշտպանում, հասկանում ես։ Հասկանում ես, այսա խնդրումը որտեղ է։ Մեր տականքն էլ է մերը, հայի տականքը ամենավատ տականքն է։ Համամիտ եմ։ Եվ այսօր մենք խնդիր ունենք, ես խեմ ասում, նայեք, ես ձեզ ասեմ, ես չես ցուսմունքով տուն պահող մարդը։ Ես դեմ եմ մարդուն բանտարկելուն, ես դեմ եմ մարդուն բռնելուն, մարդը դավաճանը всё պետք է լիկվիդացվի դեմ կանոնն է, ես ընդունում եմ դա։ Նայեք, այսօր բռնում ես համամիտ եմ։ Լսեք ուշադիր, այսքան մարդ լսելա բանտերը։ Ես կլենտը, ես փաշողն ինչի հասկանում դրա հակառակ ռեակցիան։ Ես Վահան Բադասյանի, երբ որ ինքը կալանավորեց, ես դատախարության դեմ երբ որ ելույթ ունեցել եմ, բացատրեցի։ Հայոյի մա քեզ ուզում եմ լիկվիդացնի, կանչի նստածա դեմը, հասարակությունում թոթենա քովիդա լայֆը։ Հաճախ ես ուզում ինձ սպանես։ Մի վարչապետ եմ ես, Վահան Բադասյան։ Չէ՞ որ մենք բոլորս սրճակված վարչապետ ենք, չէ՞։ Մենք հիմա կառավարության նիստի ենք։ Մենք երկրի գլխավոր թիվ առաջի պաշտոնյան մեզ հրճակել է, վարչապետն է, չէ՞։ Մենք վարչապետն ենք։ Ես վարչապետ չեմ։ Ես հրաժարվել եմ դրանից վաղուց, բայց ըստ էության մենք գործի չենք ելնում, կարող ենք։ Ես անձամբ ծառայեմ։ Լսեք, ես ուրիշ բան եմ ձեզ ասում, Մենք այսօր ունենք մի հատ ուրիշ խնդիր։ Հայոյի մենք ես։ Քեզ հետաքրքիր չի պատճառը վերացնել, որ հետևանքը մարդուն չտանես դատես։ Այսօր մարդկանց հավաքում ես, փակում ես քաղաքապետերին, մարդը գնացել է բաց դեպրեսիա։ Ես ես ասում եմ հրապարակայնորեն, ես առաջին մարդն եմ Հայաստանի Հանրապետությունում, որ ես ընտրությունից հետո այդ պողպատյա մանդատը, պողպատյա մուրճը առաջինը փոցարկեց ինձ վրա, անցավ կարմիր գիծը։ Ես չէի այդ կալենտը ինձ վրա պիտի փոցարկեր, բայց քանի որ ինքը ներդրված է, ինքը փորձեց ինձ վրա փոցարկել, դա հակառակ ռեակցիա տալու։ Ես ասել եմ, չէ՞ իրան։ Իրան չեմ թողալու սպանեն։ Հիշեք, իրա թիկնազորը փախնել էր, ես իրան պաշտպանում։ Ինքը ապրելու է։ Ինչու՞։ Ասեմ, որովհետև ինքը պետք է այս ամեն ինչը մաշկի վրա զգա։ Ինքը պետք է դատվի անպայման։ Ինքը պետք է համաժողովրդական անեծքն ու դատը վայելի իր մաշկի վրա։ Ինքը չի պատկերացնում ինչ է, միգուցե երևի չի պատկերացնում։ Այսքան ոստիկանական ուժեր, այսքան բան կրտել հիմնական ծա ոստիկանական ուժեր ունենք այսքան, չէ՞։ Մի մասնաշենքից մյուս մասնաշենքի համար 1000 ոստիկան են օգտագործում, այսով երասը խփվում է։ Պետական սահմանը ՕԴԿՊ-ին ադիմում, ասում է Ալիևը, տեսակ են նոր ելույթը ստում է, ուրեմն գիտեք ինձ ցավը որտեղ է, սիմվոլիկայի առումով եմ ասում։ Այո, մենք էլ դուք խոսում եք այսօր Թուրքիա եւ Ադրբեջանի, որ իրանք սիրում, բայց մենք մեր սիմվոլիկաները մոռացել ենք, մենք ոնց ենք սիրում, բա։ Բայց մենք ոնց ենք սիրում, ցնակ մեզանից են սովորել սիմվոլիկա սիրել։ Բայց մեր սիմվոլիկա սիրելու մասին էլ է սկսեք խոսալ։ Մեր այսօր սիմվոլիկան պետական առաջի պաշտոնյային
թուրք ադրբեջանականեն խլինքը այսօր ձերը առնում։ Ու մենք չենք պատասխանում դա։ Խլինքը նստում է իշի վրա, ձերը առնում մեր պետական առաջի սիմվոլիկան, մեր ղեկավարը։ Եթե թույլ է տալիս ձերը։ Եթե չէ, նա թույլ է տալի, բա մենք։ Դա մեր պետականության խնդիրն է, դա բոլորիս խնդիրն է։ Մենք մարդիկ ենք, բա մեր պետությունը ու՞մ ենք տալու։ Նման կառավարման։ Պարոնակ, կներեք, որ ընդհատում եմ, մենք մեր պետականությունը աչքիս էլի մենք պետք է պաշտպանենք։ Բա ո՞վ պետք է պաշտպանի։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ծանոթացել եմ ձեր հետ, չնայած մենք մինչև այդ էլ հանդիպել ենք։ Հանդիպել ենք, բայց դա ծանոթություն չէ։ Հա, ծանոթություն չէ, շատ շնորհակալություն, որ եկել եք, իմ կարծիքով շատ կարևոր խոսակցություն էր։ Ու այս խոսակցությունը մենք պետք է շարունակենք, ինչ է եղել 44 օրվա։ Բացի խոսակցությունը մենք պետք է գործենք, թույլ տուր ավարտեմ, քանի որ դու լրատվական դաշտի ներկայացուցիչը եւ ղեկավարես, ես ուղղակի որպես հորդոր առաջարկում ենք միջնորդություն։ Ես առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության զանգվածային լրատվամիջոցներ սկսել մասնավոր հետաքննություն, լրագրողական հետաքննություն, որ ինչքանով որ ինձ իրավաբանները կոնսուլտացիա արեցին, ասեմ, ես իրավաբանության մեջ եւ լրագրության մեջ ինձ մասնակից չեմ համարում, ես իմ գործի մեջ եմ մասնակից։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում 1 եւ Հայաստանի Հանրապետությունում 4 քրեական գործերը հարուցված տալբել ուժային կառույցներում կապված պետական դավաճանության հետ։ Քննությունները կաղումա, սա դոփումա տեղում։ Սկսեք լրագրողական հետաքննություններ, լրագրողական հարցումներ արեք։ 8 ամիսա պետական դավաճանությունով քննություններ ա գնում։ Մի հատ 80 հասարակությունը չգիտի։ Ազգային ժողովի ամսի 2-ին նիստան է։ Միջև այս ազգային ժողովի ընտրությունները դուք հիշում եք 7 ամիս գորում էի, ասում էի ազգային ժողով ընդդիմություն ճակերտների մեջ հրավիրեք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ղեկավարին, քնչական կոմիտեի նախագահին, մի հատ թոգա հաշվետվություն ներկայացնեին պետական դավաճանության վերաբերյալ հարուցված քրեական գործերի նախաքննության ընթացքի վերաբերյալ։ Ես խոսք եմ տալիս, որ ԱԺ-ում մեր ԶԼՄ-ը ամեն ինչ կանի, որ ԱԺ-ն կոմիսիա բանանի, ոնց որ Ամերիկայում, հա, հետաքննելով դավաճանությունները։ Քաղաքը պատերազմին մի քանի հարուստ է։ Նայրին է ինչ-որ առաջի բանը իր քայլը արեց, կարանք մենք միանանք Արտուրին։ Այո, որովհետև դուք պետք է անեք դա։ Ես ֆիլմ եմ նկարահանել, ֆիլմ եմ նկարահանում, ֆիլմ եմ նկարահանում։ Փաստորենի պետք է նստեմ 26-ը։ Եթե ինձ ֆիլմի պատճառով, ապա այո։ Ես պատրաստ եմ, ասում եմ, ես գտա։ Եթե դու պատրաստ ես, եթե պատրաստ ես ինձ ֆիլմում նոր գաղտնիքներ բացել։ Ես պատրաստ եմ ամեն ինչի ինչը վերաբերվում է պետականության պահպանմանը։ Մենք ընդհանուր առմամբ նույն դաշտում ենք կարող։ Տարածքային ամբողջականության, ազգային անվտանգության խնդիրների լուծմանը ես իմ կյանքը դրա մեջ է։ Հասկանում եք։ Նույնն էլ ես եմ։ Մենք ուղղակի մենք նույն ճակատում ենք արվել ոլորտը։ Շնորհակալություն, որ եկա Արտուր ջան։ Շնորհակալություն։ Հրավերքի համար։